Ճանապարհորդությունից հետո միլիոնատերը վերադառնում է տուն տեսնում, որ ոստիկանները ձեռնաշխտաներով տանում են մորը։ Նրա հարսը սառնասիրտ ու խորամանկ, կեղծ եզրակացություններ ու ստահոդ մեղադրանքներ է ներկայացնում նրան հարկադրաբար հոգեբուժարան տեղափոխելու համար։ Սակայն այն, ինչ թվում էր տարեց կնոջ հոգեկան խանգարման նոպա, իրականում բացահայտում է կոռուպցիայի դաժանության մի ամբողջ ցանց։ Եթե այս պատմությունը ձեզ հետաքրքրեց, մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին, ասեք, թե որ քաղաքից եք մեզ դիտում։ Շարունակեցինք։ Սեպտեմբերյան մանր անձրը մաղում էր Երանի վրա, երբ Արման Մանուկյանը վերջապես տեսավ կենտրոնում գտնվող իր առանձնատան վեհաշուկ ուրվագիծը։ Ժամը երեկոյան 7-ն էր մոտենում, քաղաքի քաոսային երթևեկությունը Զվարթնոց օդանավակայանից 20 րոպեանոց ճանապարհը վերածել էր համբերության գրեթե մեկժամյա փորձության։ Բայց այժմ այդ ամենն անկարող էր։ Եվրոպայում 15 օր ռազմավարական հանդիպումների, անվերջ շնորհանդեսների գործնական ընթրիքների մեջ խորասուզվելուց հետո Արմանի միակ ցանկությունը մորը գրկելն էր, նրա մշտական հասմիկի բույրը զգալն ու նրա հանգիստ ձայնով թաղամասի նորությունները լսելը։ Ուղղորությունը բացարձակ հաջողություն էր ունեցել։ Միլիոնավոր դրամների պայմանագրեր էին ստորագրվել, միջազգային գործընկերություններ հաստատվել, նրա տեխնոլոգիական ընկերությունը վերջապես հասել էր այն մակարդակին, որի մասին նա երազել էր տարիների անխոնջ աշխատանքի ընթացքում։ 42 տարեկանում Արման Մանուկյանը համարվում էր Հայաստանի ամենախոստումնալից գործարարներից մեկը։ Նրա անունը հայտնվում էր մասնագիտացված ամսագրերում, նորարարության վերաբերյալ նրա տեսլականը պահանջված էր համաժողովներում, նրա կարողությունը յուրաքանչյուր եռամսյակ աճում էր երկրաչափական պրոգրեսիայով։ Բայց այս ամենը նույնքան նշանակություն չուներ, որքան իր 74-ամյա մոր, տիկին Հեղինեի աչքերում լուր հավանությունը, ով միշտ հավատացել էր իր որդուն, նույնիսկ երբ մնացած բոլորը կասկածում էին։ Մեքենան վերջապես կայանեց ընդարձակ ավտոտնակում։ Արմանը մեղքի զգացում ունեցավ, նկատելով, որ տունը սովորականից ավելի մութ է։ Տիկին Հեղինեն սովորու թյուն ուներ բոլոր լույսերը վառ թողնել, երբ գիտեր, որ ինքը վերադառնում է։ Դա լուր ասելու միջոց էր, որ սպասում է իրեն։ Գուցե մոռացել էր։ Գուցե հոգնած էր։ Արմանը գլուխը թափ տվեց, վանելով բացասական մտքերը։ Մայրը ուժեղ էր, պայծառամիտ, կենսախինդ։ Դեռ ամեն օր զբոսնում էր այգում, թեթ վարժությունների խիստ ռեժիմ էր պահպանում, պաշտում էր խնամել խոլորձների այգին, որը մշակում էր գրեթե մայրական նվիրումով։ Բայց ինչ-որ բան այն չէր։ Արմանը դա զգաց այն պահին, երբ բացեց ավտոտնակի կողային դուռը, լսեց հյուրասենյակից եկող խուլ ձայներ։ Լարված, պաշտոնական ձայներ։ Սիրտը սկսեց բուռն բաբախել։ Ճամպրուկը գցեց գետնին, վազեց մարմարե միջանցքով, նրա քայլերի արձագանքը տարածվում էր ընտանեկան նկարներով պատված պատերին։ Այն տեսարանը, որին նա հանդիպեց, իրականության մեջ մարմնավորված մղձավանջի էր նման։ 3 ոստիկանական մեքենա կայանված էր տան դիմաց, նրանց կարմիր ու կապույտ լույսերը թարթում էին չարագուշակ ռիթմով, որը շքեղ ճակատամասը վերածում էր սարսափ ֆիլմի տեսարանի։ 2 համազգեստավոր ոստիկան ցածր ձայնով խոսում էին բարձրահասակ, մուգ մազերով մի կնոջ հետ, որի մազերը խնամքով հավաքված էին։ Մի կին, որին Արմանը շատ լավ էր ճանաչում։ Լիլիթը։ Նրա հարսը։ Գագիկի, իր միակ որդու կինը։ Եվ այնտեղ, այդ ողջ խառնաշփոթի կենտրոնում, տիկին Հեղինեն էր։ Արմանը զգաց, թե ինչպես է օդը պակասում թոքերում։ Մայրը, որ միշտ այնքան նրբագեղ ու զուսպ էր, հագել էր բաց կապույտ բամբակյա հասարակ զգեստ, այն մեկը, որը նա պահում էր այն օրերի համար, երբ տանն էր մնում այգին խնամելու։ Նրա ալեխառն մազերը, որ սովորաբար փափուկ կոկոնով էին հավաքված, մի փոքր խառնված էին։ Բայց այն, ինչ կոտրեց Արմանի սիրտը, նրա դեմքի արտահայտությունն էր։ Շփոթություն, վախ, անօգնականություն։ Ոստիկաններից մեկը նրբորեն բռնել էր տիկին Հեղինեիթը, կարծես պատրաստվում էր նրան ուղեկցել ինչ-որ տեղ։ Մյուսը թղթապանակ էր բռնել։ Իսկ Լիլիթը, նրա հարսը, պահպանում էր մտահոգության խնամքով հաշվարկված արտահայտություն, շուրթերը սեղմված բարակ գծով, աչքերը թեթակի խոնավ, կարծես արցունքները զսպելիս լիներ։ Արման, ի՞նչ ես անում այստեղ, հարցրեց նա մելոդրամատիկ ձայնով, երբ տեսավ, որ նա լայն քայլերով անցնում է այգին։ Կարծում էի, վաղն ես վերադառնալու։ Ինչ է կատարվում, պահանջեց նա, ամբողջովին անտեսելով կնոջ հարցը։ Ձայնն ավելի բարձր հնչեց, քան մտադրվել էր, լի խուճապով ու վրդովմունքով։
Ինչու են ոստիկանները իմ տանը։ Ինչու եք մորս բռնել։ Լիլիթը արագ հայացք փոխանակեց ոստիկաններից մեկի հետ, նախքան պատասխանելը։ Մենք պետք է խոսենք, Արման։ Սա շատ նուրբ հարց է, ես հասկանում եմ, որ սա ցնցում է քեզ համար, բայց ցնցում, ընդհատեց Արմանը, նրա ձայնը դողում էր զսպված զայրույթից։ Ճանապարհորդությունից վերադառնում եմ ու տեսնում, որ մորս հետ վարվում են այնպես, կարծես հանցագործ լինի։ Այդ որ դժոխքն է կատարվում, Լիլիթ։ Ո՞ր է Գագիկը։ Քո որդին տանն է, հանգստանում է։ Այս ամենի պատճառով նա շատ դժվար ժամանակներ է ապրում, պատասխանեց Լիլիթն այն ձայնով, որը Արմանին միշտ արհեստական էր թվացել, կարծես նա փորձում էր յուրաքանչյուր բառը նախքան արտասանելը։ Իսկ ինչ վերաբերում է մորթ, Արման, գիտեմ, որ սա դաժան կհնչի, բայց մենք այստեղ ենք դատական վճռով։ Տիկին Հեղինեին պետք է հոգեբուժարան տեղափոխել, հանուն իր իսկ բարօրության։ Հոգեբուժարան, անհավատո։ Լեն կրկնեց Արմանը։ Միտքը պայքարում էր այդ բառերը յուրացնելու համար։ Որ հոգեբուժարան։ Ինչո՞վ։ Մայրս լիովին առողջ է։ Նա չունի որևէ առողջական խնդիր, որը կարող է արդարացնել, հենց այսպիսի ժխտումն է անհանգստացնում բժիշկներին, մեղմորեն ընդհատեց Լիլիթը, Արմանը գոռալու ցանկություն ունեցավ։ Գիտեմ, որ դու միշտ շատ մտերիմ ես եղել տիկին Հեղինեի հետ, բայց քո մշտական ուղղությունները, քո բացակայությունը խանգարեցին քեզ նկատել նշանները։ Վերջին շաբաթներին նոպաներն ավելի են հաճախակյացել։ Նոպաներ, կրկին կրկնեց Արմանը, իրեն զգալով անհասկանալի օղակում հայտնված թութակի պես։ Ինչ նոպաներ։ Ինչի։ Մասին ես խոսում։ Լիլիթը դրամատիկ կերպով հոգոց հանեց բացեց իր ձեռքի թղթապանակը։ Ներսից հանեց մի քանի ամրացված փաստաթուղթ։ Բժշկական եզրակացություններ, Արման։ 3 տարբեր հոգեբույժներից։ Բոլորը համաձայն են, որ տիկին Հեղինեն ունեցել է լուրջ նոպաներ, անկանոն վարք, մտավոր սուր շփոթության պահեր։ Նա վտանգի է ենթարկել սեփական անվտանգությունը։ Սուտ է, պայթեց Արմանը, 2 քայլ առաջ անելով, մինչ ոստիկ։ Աններից մեկը ձեռքը բարձրացրեց զսպող, բայց վճռական շարժումով։ Մայրս լիովին պայծառամիտ է։ Ես նրա հետ տեսազանգով խոսել եմ 3 օր առաջ, նա լիովին լավ էր։ Նա ինձ պատմեց ծաղկած խոլորձների, իր կարդացած գրքի, փորձած նոր բաղադրատոմսի մասին։ Սա անհեթեթություն է։ Լիլիթը պահպանեց իր կեղծ կարեկցանքի արտահայտությունը։ Արման, եզրակացությունները չեն ստում։ Եվ դու ինքդ հենց նոր հաստատեցիր, որ նրա հետ խոսել ես ընդամենը 3 օր առաջ։ Դու 15 օր բացակայել ես։ Գաղափար չունես, թե ինչ է տեղի ունեցել այս ընթացքում։ Նոպաները ընդհատվող բնույթ ունեն։ Նա կարող է ժամերով լիովին նորմալ թվալ, իսկ հետո հանկարծ ընկնել վտանգավոր շփոթության վիճակի մեջ։ Արման տղաս, տիկին Հեղինեի փխրուն ձայնը կտրեց օդը, նա զգաց, թե ինչպես են արցունքներն այրում աչքերը։ Չգիտեմ, ինչ է կատարվում։ Այս մարդիկ եկան այստեղ թղթերով, ասելով, որ ես պետք է հիվանդանոց գնամ։ Բայց ես հիվանդ չեմ, տղաս։ Ես հիվանդ չեմ։ Գիտեմ, մամ, ասաց Արմանը, փորձելով ձայնը ամուր պահել, թե իր ողջ աշխարհը փլուզվում էր։ Գիտեմ, որ հիվանդ չես։ Սա սխալմունք է։ Սարսափելի սխալմունք։ Պարոն Մանուկյան, հարգալից, բայց իշխանական ձայնով միջամտեց ոստիկաններից մեկը։ Հասկանում եմ ձեր անհանգստությունը, բայց մենք ունենք դատավորի կողմից տրված դատական վճիռ։ Փաստաթղթերը կարգին են։ Հարկադիր հոսպիտալացումը պահանջվել է ընտանիքի կողմից, հիմնվելով բժշկական եզրակացությունների վրա, որոնք հաստատում են անհապաղ բուժման անհրաժեշտությունը։ Պահանջվել է ընտանիքի կողմից, Արմանը շրջվեց դեպի Լիլիթը, ցնցումի կատաղության խառն արտահայտությամբ։ Դու ես դա արել։ Դու ես պահանջել մորս հոսպիտալացումը, առանց ինձ հետ խորհրդակցելու։ Ես լիազորագիր ունեի, Արման, հանգիստ պատասխանեց Լիլիթը, նրա խոսքերը դաշույնի հարվածի պես էին։ Հիշում ես այն փաստաթղթերը, որոնք ստորագրեցիր քո վերջին միջազգային ուղղություններից առաջ։ Դու ինձ լայն լիազորություններ տվեցիր բժշկական վարչական որոշումներ կայացնելու ընտանիքի անունից, քանի դեռ բացակայում ես։ Ես պարզապես օգտագործեցի այդ օրինական թույլտվությունը, տիկին Հեղինեին իրենից պաշտպանելու համար։ Արմանը զգաց, թե ինչպես է գետինը սահում ոտքերի տակից։ Լիազորագիրը։ Այո, նա հիշում էր։
Լիլիթը պնդել էր, որ դա անհրաժեշտ է, որպես նախազգուշական միջոց, եթե որևէ արտակարգ իրավիճակ տեղի ունենա, քանի դեռ ինքը երկրից դուրս է։ Գագիկը սատարել էր կնոջը, ասելով, որ տրամաբանական է ունենալ որոշում կայացնող մեկին, հոր բացակայության դեպքում։ Եվ Արմանը միշտ զբաղված, միշտ վստահելով, որ հարսը լավ կխնամի ընտանիքը, ստորագրել էր, առանց բոլոր մանրամասները կարդալու։ Ինչպես կարող էր պատկերացնել, որ այդ թղթերը կօգտագործվեն սրա համար։ Սա մանիպուլյացիա է, ասաց նա, ձայնը խռպոտ էր։ Դու իմ վստահությունն իմ դեմ ես օգտագործել։ Մորս դեմ։ Լիլիթը կրկին հոգոց հանեց, կարծես ինքն էր իրավիճակի զոհը։ Արման, գիտեմ, որ վրդովված ես։ Գիտեմ, որ սա դժվար է։ Բայց պետք է հասկանաս, որ ես դա արել եմ բոլորի բարօրության համար։ Տիկին Հեղինեն մասնագիտացված օգնության կարիք ունի։ Այն կլինիկան, որտեղ նա կտեղափոխվի, Երանի լավագույններից է։ Մարդասիրական բուժում, մասնագետ բժիշկներ, հնարավոր բոլոր հարմարությունները։ Դա ժամանակավոր է։ Միայն մինչ նրա վիճակը կայունանա։ Նա կայունանալու կարիք չունի, որովհետև հիվանդ չէ, պնդեց Արմանը, բայց գիտեր, որ պարտվում է այս ճակատամարտում։ Ոստիկաններն արդեն ստուգել էին փաստաթղթերը։ Դատական վճիռն այնտեղ էր, կնքված ստորագրված։ Իսկ Լիլիթն ուներ լիազորագիրը։ Իրավական տեսանկյունից ամեն ինչ ճիշտ էր։ Բայց բարոյական, մարդկային տեսանկյունից դա հրեշավոր էր։ Պարոն Մանուկյան, կրկին ասաց ոստիկանը, այս անգամ ավելի խիստ տոնով։ Մենք պետք է կատարենք վճիռը։ Եթե փորձեք խոչընդոտել, ստիպված կլինենք ավելի կտրուկ միջոցներ ձեռնարկել։ Խնդրում եմ, մի դարձրեք սա ավելի դժվար ձեր մոր համար, քան արդեն կա։ Արմանը նայեց տիկին Հեղինեին, տեսավ վախը նրա աչքերում։ Մի վախ, որը նա երբեք չէր տեսել, նույնիսկ երբ տարիներ առաջ կորցրել էին ընտանիքի հորը։ Այն ժամանակ մայրը ուժեղ էր եղել, ժայռ, որի վրա բոլորը հենվել էին։ Իսկ հիմա նա այնտեղ էր, խոցելի, կախված իրենից, որ պաշտպանի նրան։ Եվ ինքը ձախողվում էր։ Ես նրա հետ եմ գալիս, կտրուկ ասաց Արմանը։ Եթե դուք նրան տանում եք, ես էլ եմ գալիս։ Այսօր դա հնարավոր չի լինի, պարոն։ Պատասխանեց ոստիկանը։ Կլինիկան ընդունելության խիստ կանոններ ունի։ Դուք կարող եք այցելել նրան վաղը, նախնական հարմարվողականության շրջանից հետո։ Նախնական հարմարվողականություն, դառնորեն կրկնեց Արմանը։ Մորս մասին խոսում եք այնպես, կարծես նա վարժեցվող կենդանի լինի։ Արման, խնդրում եմ, Լիլիթը փորձեց դիպչել նրա թին, բայց նա կտրուկ հետ քաշվեց։ Մի դարձրու սա ավելի տրավմատիկ տիկին Հեղինեի համար։ Որքան շատ դիմադրես, այնքան վատ կլինի նրա համար։ Եվ սա Լիլիթի վերջին քայլն էր։ Նա գիտեր, որ Արմանը ամեն ինչ կանի, մորը լրացուցիչ տառապանքից զերծ պահելու համար։ Նա օգտագործում էր նրա սերը նրա դեմ։ Տղաս, կրկին կանչեց տիկին Հեղինեն, նրա ձայնը կոտրվեց։ Ես լավ կլինեմ։ Պարզապես պետք է պարզես, թե ինչու են սա անում ինձ հետ։ Ես վստահում եմ քեզ։ Արմանը գրկեց մորը, զգալով, թե ինչպես է նա դողում իր գրկում։ Ես կուղեմ սա, մամ, շշնջաց նա մոր ականջին։ Խոստանում եմ։ Ես քեզ տուն կբերեմ։ Երբ ոստիկանները նրբորեն բաժանեցին տիկին Հեղինեին, Արմանից ուղեկցեցին նրան դեպի մեքենաներից մեկը, նա զգաց, որ իր ներսում ինչ-որ բան կոտրվեց։ Անզոր դիտում էր, թե ինչպես են մորը նստեցնում հետի նստատեղին, նրա շփոթված ու վախեցած արտահայտությունը տեսանելի էր պատուհանից։ Լիլիթը մնաց այնտեղ, դիտելով ամեն ինչ այդ խնամքով պահպանվող մտահոգության դիմակով։ Գիտեմ, որ դժվար է, Արման, բայց կտեսնես, որ ես ճիշտ բան եմ արել։ Տիկին Հեղինեն կստանա անհրաժեշտ բուժումը, շուտով կվերադառնա, կայունացած առողջ։ Արմանը դանդաղ շրջվեց դեպի նա։ Նրա արտահայտությունը պետք է որ սարսափելի բան հաղորդած լիներ, քանի որ Լիլիթը մի փոքր քայլ հետ արեց։ Եթե դու որևէ վնասել ես մորս, եթե սա ինչ-որ խարդախություն է, ես կբացահայտեմ, Լիլիթ։ Եվ երբ բացահայտեմ, ոչինչ քեզ չի պաշտպանի հետանքներից։ Սպառնալիքներ են, Արման, հարցրեց նա, ձայնը ձեռք բերեց ավելի սառը նոտա։ Խոստումներ են, պատասխանեց նա։ Ոստիկանական մեքենաները հեռացան, տանելով տիկին Հեղինեին իր տնից, իր խոլորձների այգուց, այն ամենից, ինչ նա ճանաչում ու սիրում էր։ Արմանը մնաց կանգնած այնտեղ, այգու մեջտեղում, որը մայրն այդքան խնամքով էր մշակում, զգալով, թե ինչպես
Սե մանր անձրը թրջում իր դեմքը։ Կամ գուցե դրանք արցունքներ էին։ Նա այլս չգիտեր։ Լիլիթն անհետացավ տան ներսում, առանց որե այլ բան ասելու։ Եվ Արմանը մենակ երանյան մաղող անձրի տակ երդվեց ինքն իրեն, որ չի հանգստանա, մինչ չհասկանա, թե ինչ է կատարվում, մորը հետ չբերի։ Մի քանի ժամ անց Արմանը նստած էր Սաթենիկ Ալեքսանյանի ընտանեկան իրավունքի ոլորտում հայտնի փաստաբանի գրասենյակում, որին ճանաչում էր գործարար շրջանակների միջոցով։ Գրասենյակը գտնվում էր Մաշտոցի պողոտայի ժամանակակից շենքում, ամբողջովին ապակուց ու պողպատից, որը հզորության արդյունավետության զգացում էր հաղորդում։ Բայց Արմանն իրեն հզոր չէր զգում։ Զգում էր անզոր, հիասթափված, հուսահատ։ Սաթենիկը 50 անց մի կին էր, կարճ շագանակագույն մազերով, խորաթափանց աչքերով, որոնք կարծես կլանում էին յուրաքանչյուր մանրուք։ Նա լսեց Արմանի ողջ պատմությունը, առանց ընդհատելու, երբեմն նշումներ անելով պլանշետի վրա։ Երբ նա ավարտեց, Սաթենիկը երկար լռեց, վերլուծելով Արմանի բերած փաստաթղթերը, լիազորագրի, Լիլիթի ցույց տված բժշկական եզրակացու թյունների, դատական վճռի պատճենները։ Սա խնդրահարույց է, Արման, վերջապես ասաց նա, ձայնը պրոֆեսիոնալ էր, բայց ոչ զուրկ կարեկցանքից։ Այն լիազորագիրը, որը դու ստորագրել ես, իսկապես լայն լիազորություններ է տալիս։ Այն քո հարցին զգալի իշխանություն է տալիս բժշկական գույքային որոշումների հարցում քո անունից, հետաբար նա մորթ անունից, հաշվի առնելով, որ դու ես նրա հիմնական իրավական պատասխանատուն։ Բայց ես երբեք չէի պատկերացնի, որ նա դա կօգտագործի մորս իր կամքին հակառակ հոսպիտալացնելու համար, բողոքեց Արմանը։ Սա պետք է որ անօրինական լինի։ Պետք է լինի ինչ-որ բան, որ մենք կարող ենք անել։ Սաթենիկը դանդաղ գլխով արեց։ Այստեղ կան անհամապատասխանություններ, որոնք մենք կարող ենք ուսումնասիրել։ Նախ, այս բժշկական եզրակացությունները։ Ես պետք է ստուգեմ դրանց իսկությունը, հաստատեմ, թե արդյոք այդ հոգեբույժներն իսկապես զննել են մորթ, արդյոք ախտորոշումները կատարվել են էթիկապես պրոֆեսիոնալ կերպով։ Երկրորդ, մենք կվիճարկենք հարկադիր հոսպիտալացման անհրաժեշտությունը։ Մեզ անհրաժեշտ է անկախ գնահատակ։ Ան բժիշկներից, որոնք որե կապ չունեն քո հարսի կամ այն կլինիկայի հետ, որտեղ մորթ են տեղափոխել։ Որքան ժամանակ դա կպահանջի, հարցրեց Արմանը, նրա անհամբերությունը երում էր ձայնի մեջ։ Հարկադիր հոսպիտալացումները նուրբ հարցեր են հայկական իրավական համակարգում։ Կան երաշխիքներ, հիվանդների իրավունքները պաշտպանելու համար, բայց նա կա ընդունում, որ որոշ դեպքերում հոսպիտալացումն անհրաժեշտ է անձի անվտանգության համար։ Մենք պետք է ապացուցենք, որ սա այդ դեպքերից չէ։ Դա կարող է տել օրեր, գուցե շաբաթներ։ Շաբաթներ, գրեթե գոռաց Արմանը, կտրուկ ոտքի կանգնելով։ Մորս դեղորայք են տալիս, մեկուսացրել են, վարվում են նրա հետ, կարծես խելագար լինի։ Մենք չենք կարող շաբաթներ սպասել։ Սաթենիկը նույնպես ոտքի կանգնեց, շրջանցելով սեղանը, որպեսզի ավելի մոտ լինի նրան։ Հասկանում եմ քո տագնապը, Արման։ Ես կանեմ ամեն ինչ, գործընթացն արագացնելու համար։ Բայց պետք է անկեղծ լինեմ քեզ հետ։ Քո հարսը շատ լավ է խաղացել։ Նա ունի թվացյալ ամուր փաստաթղթեր, օրինական լիազորագիր, դատական վճիռ։ Սա չեղարկելը ժամանակ ռազմավար։ Ուտություն է պահանջում։ Ուրեմն սկսիր հիմա, ասաց Արմանը, նրա ձայնը լի էր վճռականությամբ։ Ինձ համար կարևոր չէ արժեքը։ Վարձիր այնքան մասնագետ, որքան անհրաժեշտ է։ Հետաքննիր այս եզրակացությունների յուրաքանչյուր մանրուք։ Գտիր ինչ-որ բան, ցանկացած բան, որը կապացուցի, որ սա կեղծիք է։ Սաթենիկը գլխով արեց, նրա արտահայտությունն ավելի վճռական դարձավ։ Ես իմ թիմին անմիջապես կհանձնարարեմ սա։ Բայց, Արման, պետք է ինձ ասես։ Կա որե պատճառ, որե շարժառիթ, որ քո հարսը կարող էր ունենալ սա անելու համար։ Որե ընտանեկան կոնֆլիկտ, գույքային հարցեր, ցանկացած բան, որը կբացատրի, թե ինչու նա կձեռնարկեր այդքան կտրուկ միջոցներ։ Արմանը մի պահ լռեց, միտքն արագ աշխատում էր։ Լիլիթը միշտ փառասեր է եղել, դա նա գիտեր։ Նա բարեկեցիկ ընտանիքից էր, իրավաբանություն էր սովորել, կորպորատիվ իրավաբանի արժանապատիվ կարիերա էր կառուցել, նախքան Գագիկի հետ ամուսնանալը։ Բայց ամուսնությունից հետո նա գործնականում թողել էր մասնագիտությունը, նվիրվելով նրան, ինչն անվանում էր ընտանեկան կյանքի կառավարում։ Արմանին դա միշտ տարօրինակ էր թվացել։ Լիլիթը այն կնոջ տպավորություն չէր թողնում, որը կբավարարվեր միայն տնային տնտեսուհի լինելով։
Մայրս վերահսկում է ընտանեկան կարողության զգալի մասը, վերջապես ասաց Արմանը։ Երբ հայրս մահացավ, նա կառուցեց մի համակարգ, որտեղ մայրս ակտիվ ձայն ունի որոշումներում։ Դրանք միայն բաժնետոմսեր ու ներդրումներ չեն։ Դրանք գույք են, ընկերություններ, մասնակցություններ։ Եթե մորս անգործունակ ճանաչեին, Լիլիթի ունեցած լիազորագիրը թույլ կտար նրան որոշումներ կայացնել մորտ անունից, ավարտեց Սաթենիկը, նրա աչքերը փայլեցին հասկացողությունից։ Եվ եթե մայրդ հոսպիտալացված է, անհասանելի, վարվում են նրա հետ որպես հոգեպես անկայունի, ով կկասկածի այդ որոշումներին։ Հենց այդպես, ասաց Արմանը, սրտխառնոց զգալով, երբ գիտակցեց կատարվողի մասշտաբները։ Սա հոգեկան առողջության մասին չէ։ Սա փողի մասին է։ Իշխանության մասին է։ Լիլիթը ցանկանում է վերահսկել ընտանիքի կարողությունը։ Սաթենիկը վերադարձավ իր աթոռին, սկսեց արագ տպել համակարգչով։ Սա ամեն ինչ փոխում է, ասաց նա։ Եթե կարողանանք ապացուցել, որ նրա շարժ առիթը գույքային է, ոչ թե բժշկական, մենք շատ ավելի ուժեղ գործ կունենանք։ Բայց մեզ ապացույցներ են պետք։ Մեզ պետք է ինչ-որ կոնկրետ բան, որը ցույց կտա, որ նա գործում է չարամտորեն։ Ուրեմն կգտնենք, ասաց Արմանը, նրա ձայնը ձեռք բերեց երկաթե վճռականության նոտա։ Ես կհետաքննեմ Լիլիթի յուրաքանչյուր քայլը։ Կբացահայտեմ, թե ինչ է նա ծրագրում։ Եվ կապացուցեմ, որ այս ամենը սուտ է։ Զգույշ եղիր, Արման, զգուշացրեց Սաթենիկը։ Եթե Լիլիթը հասկանա, որ դու հետաքննում ես, նա կարող է միջոցներ ձեռնարկել իր հետքերը թաքցնելու համար։ Կամ ավելի վատ, կարող է օգտագործել լիազորագիրը մորթ նկատմամբ էլ ավելի կտրուկ որոշումներ կայացնելու համար։ Արմանը սառը դով զգաց ողնաշարում։ Կարծում ես, նա կարող է վնասել մորս։ Չգիտեմ, անկեղծ պատասխանեց Սաթենիկը։ Բայց երբ այդքան շատ փող է ներգրավված, մարդիկ ընդունակ են աներակայելի բաների։ Մենք պետք է արագ գործենք, բայց նա պետք է խելացի գործենք։ Երբ Արմանը դուրս եկավ Սաթենիկի գրասենյակից, արդեն կեսգիշերն անց էր։ Երանը, որը երբեք լիովին չի քնում, դեռ բաբախում էր կյան քով նրա շուրջը։ Նեոնային լույսերն արտացոլվում էին անձրից մնացած ջրափոսերում, մեքենաներն արագ անցնում էին պողոտայով, մարդիկ վերադառնում էին բարերից ու ռեստորաններից։ Բայց Արմանը այս ամենը չէր տեսնում։ Նրա միտքը կենտրոնացած էր մեկ պատկերի վրա, մոր վախեցած դեմքը, երբ նրան տանում էին։ Տիկին Հեղինեն, որը միշտ եղել էր նրա ժայռը, նրա ուժի իմաստության աղբյուրը։ Այն կինը, որը միայնակ մեծացրել էր նրան հոր մահից հետո, որը զոհաբերել էր սեփական երազանքները, որդուն բոլոր հնարավորությունները տալու համար։ Եվ հիմա նա հիասթափեցրել էր նրան։ Ոչ, մտովի ուղեց իրեն Արմանը, նստելով իր մեքենան։ Նա դեռ չէր ձախողվել։ Սա միայն սկիզբն էր։ Լիլիթը կարող էր հաղթել առաջին ճակատամարտում, բայց պատերազմը նոր էր սկսվում։ Նա միացրեց շարժիչը, սկսեց վարել Երանի փողոցներով, առանց որոշակի ուղղության, պարզապես շարժվելու, մտածելու, պլանավորելու կարիք ուներ։ Գագիկը։ Իր որդին այս գլուխկոտրուկի հաջորդ կտորն էր։ Եթե Լիլիթն էր այս ամենի հետում, Գագիկը գիտեր։ Պետք է որ իմանար։ Կամ, առնվազն, պետք է որ ինչ-որ բան կասկածեր։ Ռմանը վերցրեց հեռախոսը, հավաքեց որդու համարը։ Զանգն անմիջապես գնաց ձայնային փոստ։ Նա երկու անգամ փորձեց։ Նույն արդյունքը։ Գագիկը խուսափում էր նրա զանգերից։ Սա շատ բան էր ասում։ Արմանն այնուհետ որոշեց, որ հաջորդ օրը կայցելի որդուն։ Անձամբ, դեմ առ դեմ, որտեղ Գագիկը չէր կարողանա փախչել։ Նա պետք է հասկանար իր որդու դերն այս իրավիճակում։ Գագիկը թույլ էր, Արմանը դա գիտեր։ Միշտ էլ եղել էր։ Ազդեցության ենթարկվող, անվստահ, մշտապես հավանություն փնտրող։ Հենց այն տեսակի մարդը, որին Լիլիթը կարող էր հեշտությամբ մանիպուլյացիայի ենթարկել։ Բայց Գագիկը նա սիրում էր տատիկին։ Փոքրուց նա հատուկ կապ ուներ տիկին Հեղինեի հետ։ Նա մխիթարում էր նրան, երբ մյուս տղաները ծաղրում էին նրան դպրոցում, քաջալերում էր, երբ նա շատ արագ հանձնվում էր, ընդունում էր նրան, երբ Արմանը բացակայում էր, զբաղված լինելով գործարար կայսրություն կառուցելով։ Եթե Արմանը կարողանար ստիպել Գագիկին տեսնել, թե իրականում ինչ է անում Լիլիթը, գուցե դաշնակից ձեռք բերեր։ Կամ, առնվազն, ճանապարհից մի խոչընդոտ կհաներ։ Հաջորդ ժամերը մոլեգին մտք է։
Լի ռազմավարական պլանավորման մշուշի մեջ անցան։ Արմանը մտովի ցուցակ կազմեց այն ամենի, ինչ պետք է աներ։ Այցելել Գագիկին, հետաքննել այն կլինիկան, որտեղ մայրն էր, վարձել մասնավոր քննիչների, Լիլիթի վերջին քայլերի մասին ամեն ինչ պարզելու համար, ստուգել ընտանիքի ֆինանսները, տեսնելու, թե արդյոք արդեն կասկածելի շարժ կա։ Երբ վերջապես տուն հասավ, առանձնատունը լուռ ու մութ էր։ Հենց այնպես, ինչպես թողել էր, բայց հիմա այն այլ էր թվում։ Դատարկ։ Կարծես տիկին Հեղինեի բացակայությունը ծծել էր ամբողջ կյանքն այդ վայրից։ Արմանը գնաց դեպի մոր սենյակը։ Դուռը կիսաբաց էր։ Նա դանդաղ հրեց այն, վառեց լույսը։ Ամեն ինչ հենց այնպես էր, ինչպես նա թողել էր։ Անթերի հարթարված մահճակալը, ծաղկավոր ծածկոցով, որը նա պաշտում էր։ Գրքերը խնամքով դասավորված գրապահարանում։ Հասմիկի նուրբ բույրը դեռ սավառնում էր օդում։ Լուսանկարները զարդասեղանին, ցույց տալով լավ ապրած կյանքի տասնամյակները։ Արմանը նստեց մահճակալին, վերցնելով լուսանկարներից մեկը։ Հին, խունացած նկար էր, որտեղ երիտասարդ տիկին Հեղինեն ճառագայթող ժպտում էր ամուսնու կողքին, գրկին փոքրիկ Արմանը։ Ավելի պարզ ժամանակներ։ Ավելի երջանիկ ժամանակներ։ Ես քեզ հետ կբերեմ, մամ։ Շշնջաց նա դատարկ սենյակին։ Կարևոր չէ, թե ինչ պետք է անեմ։ Կարևոր չէ, թե որքան ժամանակ կպահանջվի։ Ես կուղեմ սա։ Եվ մինչ լուսաբացը մոտենում էր, Արման Մանուկյանը, միլիոնատեր գործարարը, որը զրոյից կայսրություն էր կառուցել, որը բանակցել էր միջազգային ներդրողների հետ նվաճել շուկաներ, կանգնեց իր կյանքի ամենակարևոր մարտահրավերի առաջ։ Փրկել մորը մեկի ճիրաններից, ում նա վստահում էր որպես ընտանիքի անդամի։ Պատերազմը սկսվել էր։ Հաջորդ առավոտը եկավ մի երկչոտ արով, որը փորձում էր ճեղքել Երանի վրայի ամպերի մոխրագույն շերտը։ Արմանը չէր քնել։ Ամբողջ գիշերն անցկացրել էր իր տնային գրասենյակում, վերլուծելով ֆինանսական փաստաթղթեր, զանգահարելով կապերի, որոնք կարող էին օգնել իրեն, ռազմավարություններ մշակելով։ Ձեռքերը դողում էին հոգնածությունից ու կոֆեինից, բայց նրա վճռականությունն անսասան էր։ Առավոտյան 7-ին նա արդեն մեքենայի մեջ էր, ուղղորվելով դեպի Գագիկի Լիլիթի բնակարանը Արաբ գիրում։ Երանի առավոտյան երթևեկությունը կանխատեսելի քաոս էր, բայց Արմանը հազիվ էր նկատում։ Նրա միտքը զբաղված էր փորձելով, թե ինչ կասի որդուն։ Ինչպես կմոտենա թեմային, առանց Գագիկին ստիպելու լիովին փակվել։ Ինչպես կարթնացնի նրա մեջ ընտանեկան հավատարմության որեզգացում, որը կարող էր քնած լինել Լիլիթի ազդեցության տակ։ Այն շենքը, որտեղ Գագիկն էր ապրում, ժամանակակից էր, հայելային ապակու ճակատամասով խիստ անվտանգությամբ։ Արմանը ներկայացավ դռնապանին մի քանի րոպե սպասելուց հետո, որոնք հավերժություն թվացին, ստացավ վեր բարձրանալու թույլտվություն։ Մինչ վերելակը լուռ բարձրանում էր 15-րդ հարկ, նա խորը շունչ քաշեց, փորձելով զսպել զայրույթի, հիասթափության տխրության խառնուրդը, որը սպառնում էր պայթել։ Գագիկը դուռը բացեց մի արտահայտությամբ, որը Արմանը լավ գիտեր։ Դա այն մարդու դեմքն էր, որը կնախընտրեր լինել ցանկացած այլ տեղ, անելով ցանկացած այլ բան։ Նրա որդին 30 տարեկան էր, բայց ավելի երիտասարդ էր թվում, մորից ժառանգած նուրբ դիմագծերով, որին Արմանը կորցրել էր դեռ Գագիկի մանկության տարիներին։ Խառնված շագանակագույն մազեր, աչքերի տակ խորը ստվերներ, ճմրթված հագուստ, կարծես դրանցով քնած լիներ։ Հայր, պարզա, պես ասաց նա, առանց խանդավառության։ Այսքան շուտ քեզ չէի սպասում։ Պետք է խոսեմ քեզ հետ, ասաց Արմանը, ներս մտնելով առանց հրավերի սպասելու։ Տատիկիդ մասին։ Այն մասին, թե ինչ է արել քո կինը։ Գագիկը դանդաղ փակեց դուռը, խուսափելով հոր հայացքից։ Լիլիթն այստեղ չէ։ Շուտ դուրս եկավ մի քանի գործեր կարգավորելու։ Ավելի լավ, պատասխանեց Արմանը, զննելով բնակարանը։ Այն շքեղ էր, զարդարված թանկարժեք ժամանակակից ճաշակով։ Բայց այդ միջավայրում ինչ-որ ստերիլ բան կար, կարծես ոչ ոք իրականում այնտեղ չէր ապրում։ Պատերին ընտանեկան լուսանկարներ չկային։ Ոչ մի անձնական շունչ։ Միայն դիզայներական կահույք ժամանակակից արվեստ։ Գագիկ, դու գիտես, թե ինչ է կատարվում։ Տատիկիդ 3 հարկադրաբար հոսպիտալացրել են։ Տնից հանել են, կարծես հանցագործ լինի։ Հայր, խնդրում եմ, հոգնած ձայնով ասաց Գագիկը, ընկնելով բեժ կաշվե բազմոցին։ Մի սկսիր։
Գիտեմ, որ քեզ համար դժվար է ընդունել, բայց տատիկն իսկապես լավ չէր։ Լիլիթն արեց այն, ինչ պետք է արվեր։ Արմանը զգաց, թե ինչպես է զայրույթը լեղու պես բարձրանում կոկորդում։ Արեց այն, ինչ պետք է արվեր, կրկնեց նա, վտանգավոր ցածր ձայնով։ Գագիկ, դու իսկապես հավատում ես դրան։ Դու վերջին 30 տարին անցկացրել ես այդ կնոջ կողքին։ Նա քեզ նույնքան է մեծացրել, որքան ես։ Դու իսկապես կարծում ես, որ նա հոգեկան նոպաներ է ունենում։ Գագիկը հայացքը թեքեց, նյարդային մատները խաղում էին բազմոցի կտորի հետ։ Չգիտեմ, հայր։ Ես բժիշկ չեմ։ Եզրակացություններն ասում են, այո։ Լիլիթն ինձ ամեն ինչ ցույց տվեց։ 3 տարբեր հոգեբույժներ նույն եզրակացությանն են եկել։ Եվ քեզ տարօրինակ չթվաց, որ կինդ 3 տարբեր հոգեբույժների է դիմել, առանց քեզ կամ ինձ հետ նախապես խորհրդակցելու, ճնշեց Արմանը, նստելով որդու դիմացի բազկաթոռին։ Կասկածելի չթվաց, որ այս ամենը տեղի ունեցավ այն 2 շաբաթվա ընթացքում, երբ ես երկրից դուրս էի։ Գագիկը վերջապես նայեց հորը, Արմանը նրա աչքերում ինչ-որ բան տեսավ։ Վախ։ Որդին վախենում էր։ Տատիկը նոպաներ ուներ, հայր։ Սկզբում փոքր բաներ։ Մոռանում էր, թե որտեղ է դրել իրերը, շփոթվում էր, թե շաբաթվա որ օրն է, մենակ խոսում էր այգում։ Լիլիթն անհանգստացավ։ Որոշեց մասնագետների հետ խորհրդակցել։ Մայրս երբեք այս ախտանիշներից ոչ մեկը չի ցուցաբերել, երբ ես այստեղ էի, հակադարձեց Արմանը։ Եվ ես նրա հետ 3 օր առաջ տեսազանգով եմ խոսել։ Նա լիովին պայծառամիտ էր, Գագիկ։ Մենք ամեն ինչի մասին խոսեցինք։ Իր կարդացած գրքի, խոլորձների, քո մասին։ Գագիկը թեթակի լարվեց։ Իմ մասին։ Նա անհանգստացած էր քեզ համար։ Ասաց, որ դու հեռու ես թվում, տխուր։ Հարցրեց, արդյոք ամեն ինչ կարգին է քո ամուսնության մեջ։ Նրանց միջ ծանր լռություն տիրեց։ Գագիկը կտրուկ ոտքի կանգնեց, գնաց դեպի պատուհանը, ձեռքերը գրպաններում, ուսերը լարված։ Ամեն ինչ կարգին է իմ ամուսնության մեջ, ասաց նա, բայց նախադասությունը դատարկ հնչեց։ Գագիկ, Արմանը նույնպես ոտքի կանգնեց, զգուշորեն մոտենալով որդուն, կարծես վախեցած կենդանու հետ գործ ունենար։ Եթե Լիլիթը քեզ ճնշում է, եթե ստիպում է անել բաներ, որոնք դու չես ուզում, կարող ես ինձ պատմել։ Ես կարող եմ օգնել։ Ոչ ոք ինձ ոչինչ չի ստիպում անել, արագ, պաշտպանողական պատասխանեց Գագիկը։ Լիլիթն իմ կինն է։ Նա ինձ սիրում է։ Նա ընտանիք։ Ի համար լավագույնն է ուզում։ Նա ընտանիքի կարողության համար է լավագույնն ուզում ես ասել, չկարողացավ զսպել Արմանը։ Գագիկ, տատիկդ վերահսկում է մեր ունեցվածքի զգալի մասը։ Եթե նրան անգործունակ ճանաչեն, եթե նա մնա հոսպիտալացված, քո կինը, որն ունի լայն լիազորագիր, որը ես հիմարաբար ստորագրել եմ, կվերահսկի այդ ամենը։ Դու չես տեսնում, թե ինչ է կատարվում այստեղ։ Գագիկը կտրուկ շրջվեց, Արմանը արցունքներ տեսավ որդու աչքերում։ Դու միշտ այսպիսին ես եղել, հայր։ Միշտ կարծում ես, որ ամեն ինչ գիտես, որ բոլորից վեր ես։ Լիլիթն իմ կինն է։ Նա ինչ-որ հաշվարկող հրեշ չէ։ Նա փորձում է օգնել։ Օգնել ում, Գագիկ։ Տատիկդ հիմա հոգեբուժարանում է, նրան դեղորայք են տալիս, մեկուսացրել են, վարվում են նրա հետ, կարծես խելագար լինի։ Կարծում ես, դա օգնել է։ Գագիկը ձեռքերով անցավ դեմքի վրայով, հիասթափության հյուծվածության ժեստով։ Ես այլս չգիտեմ, ինչ մտածել, հայր։ Ամեն ինչ խառնված է։ Լիլիթն ինձ ցույց է տալիս եզրակացությունները, բացատրում է ամեն ինչ տրամաբանական է թվում։ Բայց հետո հիշում։ Եմ տատիկին, թե ինչպես էր նա միշտ ուժեղ, պայծառամիտ, ներկա։ Եվ չեմ կարողանում համատեղել այդ երկու պատկերները։ Արմանը մի քայլ առաջ արեց, ձեռքը դնելով որդու ուսին։ Ուրեմն վստահիր քո հիշողությանը, Գագիկ։ Վստահիր նրան, ինչ դու գիտես տատիկիդ մասին։ Ոչ թե այն եզրակացություններին, որոնք հարմարավետ կերպով հայտնվեցին, երբ ես բացակայում էի։ Ոչ թե Լիլիթի խոսքերին։ Նրան, ինչ դու գիտես, որ ճշմարտություն է։ Գագիկը կարծես պատրաստվում էր պատասխանել, երբ բնակարանի դուռը բացվեց։ Լիլիթը ներս մտավ, նրբագեղ ինչպես միշտ, մուգ մոխրագույն կոստյումով, որը ճչում էր իշխանության վերահսկողության մասին։
Նա կանգ առավ, տեսնելով Արմանին, նրա արտահայտությունը զարմանքից փոխվեց ավելի հաշվարկվածի, վայրկյանների ընթացքում։ Արման, չեզոք ձայնով ասաց նա։ Չէի սպասում քեզ այստեղ տեսնել։ Որդուս հետ էի խոսում, սառնորեն պատասխանեց Արմանը։ Տատիկի մասին։ Այս ողջ իրավիճակի մասին։ Լիլիթը պայուսակը դրեց դռան մոտի սեղանիկին, նրա շարժումները միտումնավոր հանգիստ էին։ Ենթադրում եմ։ Եվ ենթադրում եմ նա, որ փորձում ես կասկածներ սերմանել Գագիկի գլխում։ Ես կասկածներ սերմանելու կարիք չունեմ։ Կասկածներն արդեն կան։ Ցանկացած մարդ, ով նվազագույն ողջախոհություն ունի, կտեսնի, որ այս պատմության մեջ ինչ-որ շատ սխալ բան կա։ Լիլիթը հոգոց հանեց, կարծես համար երեխայի հետ գործ ունենար։ Արման, գիտեմ, որ տառապում ես։ Գիտեմ, որ դժվար է ընդունել, որ տիկին Հեղինեն մասնագիտացված օգնության կարիք ունի։ Բայց ինձ վրա հարձակվելը փաստերը չի փոխի։ Բժշկական եզրակացություններն իրական են։ Դատական վճիռը վավեր է։ Եվ ես արել եմ այն, ինչ ցանկացած պատասխանատու մարդ կաներ նույն հանգամանքներում։ Դու օգտագործել ես մի լիազորագիր, որը ես ստորագրել եմ քեզ վստահելով, որպեսզի մորս իր կամքին հակառակ հոսպիտալացնես, ասաց Արմանը, յուրաքանչյուր բառ ծանրացած էր մեղադրանքով։ Սա պատասխանատվություն չէ։ Դավաճանություն է։ Լիլիթի աչքերը փայլեցին մի բանով, որը կարող էր լինել զայրույթ կամ բավարարվածություն։ Արմանը վստահ չէր։ Դավաճանություն կլիներ տիկին Հեղինեին թողնել հոգեկան վատթարացող վիճակում, առանց բժշկական օգնություն փնտրելու։ Դավաճանություն։ Ուն կլիներ անտեսել ախտանիշները հպարտության կամ ժխտման պատճառով։ Ես գործել եմ մտածելով նրա բարօրության մասին։ Կարծում եմ ավելի լավ է գնաս, հայր, մեղմորեն միջամտեց Գագիկը, Արմանը զգաց, կարծես հարված ստացած լիներ։ Ես պետք է հանգստանամ։ Եվ դու նույնպես։ Մենք բոլորս դրա կարիքն ունենք։ Արմանը նայեց որդուն, տեսնելով պարտությունը նրա աչքերում։ Գագիկն ընտրել էր իր կողմը։ Կամ, ավելի ճիշտ, նրան մանիպուլյացիայի էին ենթարկել, ընտրելու համար։ Բայց դեռ ուշ չէր։ Արմանը դեռ ժամանակ ուներ որդուն ճշմարտությունը ցույց տալու։ Կգնամ, վերջապես ասաց նա։ Բայց սա չի ավարտվել, Լիլիթ։ Բնավ։ Իհարկե ոչ, պատասխանեց նա կիսաժպիտով, որը չհասավ աչքերին։ Վստահ եմ, որ դու կանես ամեն ինչ բժշկական իրավական որոշումները վիճարկելու համար։ Դա քո իրավունքն է։ Բայց վերջում փաստերն իրենց մասին կխոսեն։ Արմանը դուրս եկավ բնակարանից, բերանում ժամանակավոր պարտության դառը համով։ Բայց մինչ սպասում էր վերելակին, հեռախոսը զանգեց։ Սաթենիկն էր, փաստաբանը։ Արման, պետք է անմիջապես գաս իմ գրասենյակ, ասաց նա։ Ձայնը լարված էր։ Ինչ-որ բան եմ պարզել բժշկական եզրակացությունների մասին։ Եվ դա բոլորովին լավ բան չէ։ Մեկ ժամ անց Արմանը կրկին նստած էր Սաթենիկի շքեղ սենյակում, դիտելով, թե ինչպես է նա փաստաթղթերի կույտը դասավորում իրենց միջ դրված ապակե սեղանին։ Ես կարողացա կապ հաստատել 3 հոգեբույժներից 2-ի հետ, որոնք ստորագրել են մորթ եզրակացությունները, առանց նախաբանի սկսեց Սաթենիկը։ Նրանցից մեկը, բժիշկ Ավագ Ֆերեզյանը, հայտնի է, այսպես ասած, իր գնահատականներում ճկուն լինելով։ Արդեն նախազգուշացվել է բժշկական պալատի կողմից էթիկական խախտումների համար։ Մյուսը, բժիշկ Մարկոս Պողոսյանը, ֆինանսական կապեր ունի այն կլինիկայի հետ, որտեղ մորթ են տեղափոխել։ Նա փոքր բաժնետեր է։ Արմանը հույսի կայծ զգաց։ Սա շահերի բախում է։ Անվավեր է դարձնում եզրակացությունները։ Ոչ պարտադիր, զգուշորեն ասաց Սաթենիկը։ Բայց, անշուշտ, հարցեր է առաջացնում գնահատականների անաչառության վերաբերյալ։ Խնդիրն այն է, որ երրորդ հոգեբույժը, բժիշկ Բեատրիս Սանթրոսյանը, անթերի հեղինակություն ունի։ Նա հարգված է, էթիկական, առան։ Ցվոր է բծի իր պատմության մեջ։ Եթե նա իսկապես գնահատել է մորթ եզրակացրել, որ հոսպիտալացման անհրաժեշտություն կա, շատ ավելի դժվար կլինի վիճարկել։ Արմանը ճակատը գիտեց։ Ուրեմն պետք է խոսենք նրա հետ։ Պարզենք, թե կոնկրետ ինչպես է եղել այդ գնահատումը։ Փորձեցի։ Նա հրաժարվեց խոսել ինձ հետ առանց դատական վճռի։ Պատճառաբանեց բժշկական գաղտնիքը, ասաց Սաթենիկը, բայց նրա ձայնում ինչ-որ բան կար, որ Արմանը չկարողացավ հասկանալ։
Բայց, Արման, մի ուրիշ բան էլ կա։ Մի բան, որ պետք է քեզ ասեմ, որը կարող է բարդացնել մեր իրավիճակը։ Ինչ է դա։ Սաթենիկը խորը շունչ քաշեց, ակնհայտորեն անհարմար զգալով։ Ես Լիլիթը ճանաչում ենք իրար։ Ոչ միայն մակերեսորեն։ Մենք համակուրսեցիներ ենք եղել իրավաբանական ֆակուլտետում։ Արմանը զգաց, թե ինչպես է ստամոքսը սեղմվում։ Ինչ է նշանակում համակուրսեցիներ։ Մենք 4 տարի միասին ենք սովորել ԵՊՀ-ում։ Սկզբում մտերիմ էինք, բայց դա փոխվեց ուսման ընթացքում։ Մրցակցություն կար կատաղի պայքար գնահատականների, պրակտիկաների, դասախոսների ճանաչման համար։ Վերջին կուրսում լուրջ տարած այնություն ունեցանք, որը հանգեցրեց երկու կողմից էթիկական բողոքների։ Ոչինչ չապացուցվեց, բայց հետքեր թողեց։ Արմանը կտրուկ ոտքի կանգնեց, զգալով, կարծես գետինը կրկին փլուզվում է իր ոտքերի տակ։ Ինչու դու ինձ դա երեկ չասացիր։ Որովհետև սկզբում չէի կարծում, թե դա կարող է, պատասխանեց Սաթենիկը, նույնպես ոտքի կանգնելով։ Դա ավելի քան 25 տարի առաջ էր, Արման։ Ավարտելուց հետո մեր կյանքերը լիովին տարբեր ուղիներով գնացին։ Ես նույնիսկ չգիտեի, որ նա ամուսնացել է քո որդու հետ, մինչ դու երեկ նրա անունը տվեցիր։ Միայն երբ տուն հասա սկսեցի ստուգել հին փաստաթղթերը, ամեն ինչ պարզ դարձավ։ Բայց հիմա, երբ ամեն ինչ պարզ է, ինչ է դա նշանակում գործի համար, պահանջեց Արմանը։ Դու կարող ես շարունակել ներկայացնել ինձ։ Այստեղ էլ ինչ-որ շահերի բախում չկա։ Տեխնիկապես, ոչ։ Մեր ունեցած կոնֆլիկտը տասնամյակներ առաջ է եղել, կապ չունի այս գործի հետ։ Բայց կհասկանամ, եթե նախընտրես այլ փաստաբան փնտրել։ Չեմ նեղանա։ Արմանը երկար լռեց, մարսելով այս նոր տեղեկությունը։ Ոչ, վերջապես ասաց նա։ Դու արդեն ծանոթ ես գործին։ Արդեն սկսել ես հետաքննությունները։ Հիմա փաստաբան փոխելը միայն կհետաձգի ամեն ինչ։ Բայց պետք է իմանամ։ Քո շարժառիթն ինձ օգնելու համար զուտ պրոֆեսիոնալ է, թե անձնական ինչ-որ բան կա։ Սաթենիկը ուղիղ նայեց նրան։ Անկեղծ կլինեմ քեզ հետ, Արման։ Երբ հասկացա, թե ով է քո հարսը, սկզբնական բավարարվածություն զգացի։ Լիլիթը միշտ եղել է փառասեր, հաշվարկող, պատրաստ անելու այն, ինչ անհրաժեշտ է, իր ուզածին հասնելու համար։ Իմանալը, որ նա վերջապես կարող է իր արարքների համար հետանքների բախվել, հաճելի էր։ Բայց դա չի փոխում այն փաստը, որ մայրդ անմեղ զոհ է այս իրավիճակում։ Նույնիսկ եթե Լիլիթը ներգրավված չլիներ, ես մինույն է կպայքարեի տիկին Հեղինեի գործի համար, որովհետև դա ճիշտ է։ Արմանը ուսումնասիրեց Սաթենիկի արտահայտությունը, փնտրելով ստի կամ մանիպուլյացիայի նշաններ։ Բայց այն ամենը, ինչ տեսավ, անկեղծություն էր։ Կամ նա արտասովոր դերասանուհի էր, կամ ճշմարտությունն էր ասում։ Լավ, վերջապես ասաց նա։ Շարունակիր գործը։ Բայց ինձ ամեն ինչից տեղյակ պահիր։ Առանց գաղտնիքների։ Առանց գաղտնիքների, համաձայնեց Սաթենիկը։ Այդ երեկոյան Արմանը զանգ ստացավ անհայտ համարից։ Նա տատանվեց պատասխանելուց առաջ, բայց ինչ-որ բան ստիպեց նրան ընդունել զանգը։ Պարոն Մանուկյան, մյուս կողմից ասաց տղամարդու ձայն։ Ինձ չեք ճանաչում, բայց պետք է խոսեմ ձեզ հետ։ Ձեր մոր մասին է։ Ո՞վ եք դուք, անմիջապես հարցրեց Արմանը, զանգը դնելով բարձրախոսի վրա, մինչ գրիչ էր վերցնում նշումներ անելու համար։ Իմ անունը Ֆերդինանդ Ռուբինյան է։ Ես հոգեբույժ եմ Նոր հույսը կլինիկայում, որտեղ ձեր մայրն է։ Ավելի ճիշտ, էի։ Այսօր առավոտյան ինձ ազատեցին աշխատանքից։ Ազատեցին, կրկնեց Արմանը, նրա ուշադրությունն այժմ լիովին կենտրոնացած էր։ Ինչո՞վ։ Մյուս կողմից երկար հոգոց լսվեց։ Որովհետև ես շատ հարցեր էի տալիս։ Կասկածի տակ էի դնում կանոնակարգերը։ Համաձայն չէի այն բուժման հետ, որը կիրառվում է ձեր մոր նկատմամբ։ Արմանի սիրտը արագացավ։ Եվ ի՞նչն է սխալ բուժման մեջ։ Ամեն ինչ, հոգնած ձայնով ասաց բժիշկ Ֆերդինանդը։ Պարոն Մանուկյան, ես 7 տարի աշխատել եմ այդ կլինիկայում։ Տեսել եմ օրինական հոսպիտալացումների շահ դեպքեր, հիվանդների, որոնք իսկապես մասնագիտացված օգնության կարիք ունեին։ Ձեր մայրը այդ դեպքերից չէ։
Նրան բերեցին երեկոյան, լիովին պայծառամիտ, կողմնորոշված, առանց որե սուր հոգեկան խանգարման ախտանիշի։ Եվ այնուամենայնիվ հրաման տրվեց անմիջապես նրան հանգստացնողներ տալ, մեկուսացնել արտաքին աշխարհից ենթարկել ագրեսիվ դեղորայքային բուժման։ Արմանը սրտխառնոց զգաց. «Դուք ասում եք, որ մորս դեղորայք են տալիս առանց անհրաժեշտության։ Ես ասում եմ, որ մորդ դեղորայք են տալիս այնպես, որ ստեղծեն ախտանիշներ, որոնք կարդարացնեն հոսպիտալացումը։ Դա մի օրինաչափություն է, որը ես նկատել եմ կլինիկայի որոշ կոնկրետ դեպքերում։ Հիվանդներ, որոնք գալիս են լիովին առողջ, օրեր շարունակ հարկադիր դեղորայք ընդունելուց հետո, սկսում են ցուցաբերել մտավոր շփոթություն, ապակողմնորոշում, անկանոն վարք։ Այդ ժամանակ բժիշկները մատնացույց են անում այդ ախտանիշները ասում. «Տեսեք, մենք ճիշտ էինք, հիվանդն իսկապես բուժման կարիք ուներ»։ «Սա հանցագործություն է», ասաց Արմանը, նրա ձայնը դողում էր զայրույթից։ «Ինչու դուք ավելի շուտ չեք բողոքել»։ «Փորձել եմ։ Գնացել եմ կլինիկայի տնօրինության մոտ, հայտնել եմ իմ մտահոգությունները, ներկայացրել փաստաթղթեր։ Ինձ անտեսեցին, սպառնացին աշխատանքից ազատել, իսկ հետո երբ պնդեցի, ինձ մեղադրեցին անպատշաճ վարքի մեջ ազատեցին։ Իմ պայմանագրում գաղտնիության դրույթներ կան, որոնք արգելում են ինձ հրապարակայնորեն խոսել այն մասին, թե ինչ է կատարվում այնտեղ։ Բայց չեմ կարող լուռ մնալ, երբ տեսնում եմ այսքան բացահայտ անարդարություն»։ «Բժիշկ Ֆերդինանդ», ասաց Արմանը, զգուշորեն ընտրելով բառերը, «դուք պատրաստ կլինեք վկայություն տալ այս մասին։ Տրամադրել փաստաթղթեր, հիվանդության պատմություններ, ցանկացած բան, որը կապացուցի ձեր ասածը»։ Երկար դադար եղավ։ Հետո. «Պատրաստ կլինեմ։ Բայց ինձ պաշտպանություն է պետք։ Այս կլինիկայի հետում կանգնած մարդիկ միայն անբարոյական բժիշկներ չեն։ Կապեր կան հզոր դեմքերի, իշխանությունների հետ, որոնք հեշտացնում են այս տեսակի սխեման։ Եթե ես վկայություն տամ, թիրախ կդառնամ։ Ես կապահովեմ ձեր պաշտպանությունը», խոստացավ Արմանը։ «Ես ռեսուրսներ ունեմ։ Կապեր ունեմ։ Ինձ պարզապես պետք է, որ դուք ինձ կոնկրետ ապացույցներ տաք այն մասին, թե ինչ է կատարվում այնտեղ։ Ես ունեմ որոշ հիվանդության պատմությունների պատճեններ։ Ոչ պաշտոնական, հասկանում եք։ Բայց լուսանկարներ, անձնական նշումներ իմ նկատած անհամապատասխանությունների մասին։ Կարող եմ ձեզ ուղարկել։ Արեք դա։ Եվ, բժիշկ Ֆերդինանդ, շնորհակալություն։ Ճիշտ բան անելու համարձակության համար։ Պարզապես հուսով եմ, որ ձեր մոր համար շատ ուշ չէ, պատասխանեց բժիշկը, նախքան անջատելը։ Արմանն անմիջապես զանգահարեց Սաթենիկին պատմեց խոսակցությունը։ Նա լուռ լսեց, ապա ասաց. «Սա հենց այն տեսակի ապացույցն է, որ մեզ պետք է։ Բայց նա ճիշտ է ռիսկերի մասին։ Եթե իսկապես կազմակերպված սխեմա կա այս կլինիկայի հետում, ներգրավված մարդիկ կարձագանքեն, երբ հասկանան, որ բացահայտվում են։ Ուրեմն պետք է արագ գործենք», ասաց Արմանը։ Նախքան նրանք կհասկանան, թե ինչ գիտենք։ Բայց մինչ Արմանն ու Սաթենիկը պլանավորում էին իրենց հաջորդ քայլերը, խաղատախտակի վրա մեկ այլ խաղաքար էր շարժվում։ Մարինե Սահակյանը, կորպորատիվ սկանդալներ, կոռուպցիա բացահայտելով հայտնի հետաքննող լրագրողը, անանուն ահազանգ էր ստացել Նոր հույս կլինիկայում տեղի ունեցող խախտումների մասին։ Ահազանգում կոնկրետ անուններ չէին նշվում, բայց այն պարունակում էր բավարար մանրամասներ նրա մասնագիտական հետաքրքրությունն արթնացնելու համար։ Մարինեն 38 տարեկան էր, ավարտել էր Երանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետը, աշխատել էր Երանի առաջատար լրատվամիջոցներում, նախքան անկախ դառնալը։ Նա մասնագիտացել էր երկար, խորը հետաքննությունների մեջ, այն տեսակի աշխատանքի, որը մյուս լրագրողները ձանձրալի էին համարում։ Բայց որը նա էական էր համարում։ Նրա հոդվածներն արդեն տապալել էին կոռումպացված քաղաքական գործիչների, բացահայտել գործարար խարդախություններ, ձայն տվել անարդարության բազմաթիվ զոհերի։ Եվ հիմա, երբ երրորդ անգամ կարդում էր անանուն ահազանգը կենտրոնի իր փոքրիկ, բայց հարմարավետ բնակարանում, նա զգաց այն ծանոթ զգացողությունը, թե ինչ-որ մեծ բան է բացահայտելու։ Ահազանգը մանրամասներով աղքատ էր, բայց բավականաչափ կոնկրետ, արժանահավատ լինելու համար։ Խոսվում էր հարկադիր հոսպիտալացումների, ախտորոշումների մանիպուլյացիայի, անբարոյական բժիշկների կոռուպցիոն ցանցի մասին, որը ներառում էր ոչ միայն կլինիկան, այլ հանրային դեմքերի, որոնք հեշտացնում էին սխեման։ Նշվում էր գույքային յուրացումների, խոցելի տարեցների շահագործման բողոքել փորձողներին համակարգված լռեցնելու մասին։
Մարինեն սկսեց իր հետաքննությունը, ինչպես միշտ անում էր, զգուշորեն։ Ուսումնասիրեց նոր հույսը կլինիկան, պարզելով, որ դա բարձրակարգ մասնավոր հաստատություն է, որը մասնագիտացած է բարձր դասի հիվանդների հոգեբուժական բուժման մեջ։ Կլինիկան անթերի ջա. կատամաս ուներ։ Հայտնի բժիշկներ, առաջնակարգ սարքավորումներ, ապաքինված հիվանդների ընտանիքների դրական վկայություններ։ Բայց խորանալով նա սկսեց գտնել փոքր ճաքեր այդ կատարյալ ճակատամասում։ Առանձին բողոքներ առցանց ֆորումներում, որոնք արագ հեռացվել էին, բայց դեռ տեսանելի էին բրաուզերների քեշերում։ Խորհրդավոր հիշատակումներ հոգեկան խանգարումներ ունեցող մարդկանց ընտանիքների աջակցության խմբերում, կոնկրետ այդ կլինիկայի հետ կապված տարօրինակ դեպքերի մասին։ Ոչինչ կոնկրետ, բայց բավարար հաստատելու, որ արժե ավելի խորը հետաքննել։ Մարինեն որոշեց, որ պետք է խոսի անմիջականորեն ներգրավված մեկի հետ։ Եվ այդպես տարիների ընթացքում մշակած կապերի ցանցի միջոցով նա ի վերջո իմացավ բժիշկ Ֆերդինանդ Ռուբինյանի, կլինիկայից վերջերս ազատված բժշկի մասին։ Արմանի բժիշկ Ֆերդինանդի զանգից 2 օր անց Մարինեն նստած էր Երանի կենտրոնի մի հանգիստ սրճարանում, ձայնագրիչն անջատված, բայց նոթատետրը բաց, լսում էր, թե ինչպես է բժիշկը պատմում այն ամենը, ինչի ականատեսն էր եղել։ Խոսքը միայն տիկին Հեղինե Մանուկյանի հոսպիտալացման մասի։ Ինչ է, ասաց նա, ձայնը ցածր, բայց հրատապ։ Օրինաչափություն կա։ Հարուստ ընտանիքների տարեց հիվանդներ, որոնք հոսպիտալացվում են կասկածելի բժշկական հիմնավորումներով, պահվում են մեկուսացված դեղորայքի տակ, մինչ իսկապես հիվանդանան։ Մինույն ժամանակ հոսպիտալացումը պահանջած հարազատները մուտք են ստանում գույքային ռեսուրսներին, ֆինանսական որոշումներ են կայացնում հոսպիտալացվածների անունից, երբ հիվանդները վերջապես դուրս են գրվում, եթե ընդհանրապես գրվում են, արդեն իսկապես հոգեպես թուլացած են լինում ստացած ոչ պատշաճ բուժման պատճառով։ Մարինեն արագ նշումներ էր անում։ Դուք դրա ապացույցներ ունեք։ Ես ունեմ 5 դեպքի փաստաթղթեր վերջին 2 տարվա ընթացքում, որոնք նույն օրինաչափությունն ունեն։ Շատ չէ, պաշտոնական չէ, բայց բավարար է կլինիկայի գործելակերպի վերաբերյալ լուրջ հարցեր բարձրացնելու համար։ Եվ տնօրինությունը գիտի այդ մասին։ Բժիշկ Ֆերդինանդը լրջորեն գլխով արեց։ Տնօրինությունը ոչ միայն գիտի, այլ նպաստում է։ Ֆինանսական խթաններ կան։ Կլինիկան զգալի գումարներ է ստանում այս երկարաժամկետ հոսպիտալացումների համար։ Եվ նշաններ կան, որ այդ գումարի մի մասը գնում է արտաքին դեմքերի, որոնք օգնում են օրինականացնել գործընթացը։ Փաստաբաններ, որոնք պատրաստում են լիազորագրերը, դատավորներ, որոնք առանց հարցաքննելու տալիս են հոսպիտալացման վճիռներ, նույնիսկ որոշ պաշտոնյաներ, որոնք շահավետ առաջարկներ կամ օգուտներ են ստանում համակարգը հեշտացնելու դիմաց։ Մարինեն զգաց մեծ պատմության բացահայտման ծանոթ ադրենալինը։ Բայց նա զգաց այս տեսակի հետաքննության ծանր պատասխանատվությունը։ Դուք հասկանում եք, որ ինձ սա պատմելով վտանգի եք ենթարկում ձեր կարիերան, հնարավոր է ձեր անվտանգությունը։ Հասկանում եմ, հանգիստ պատասխանեց նա։ Բայց այլս չեմ կարող լուռ մնալ։ Ես տեսա տիկին Հեղինեին, երբ նա եկավ։ Տեսա վախը նրա աչքերում, շփոթությունն այն մասին, թե ինչու է այնտեղ։ Եվ տեսա, թե ինչպես անմիջապես նրան դեղորայք տվեցին, ինչպես մեկուսացրին, ինչպես սկսեցին ստեղծել բժշկական պատմություն, որը կարդարացներ նրա ներկայությունն այնտեղ։ Ես չեմ կարող դրա մասնակիցը լինել։ Մարինեն ձեռքը մեկնեց սեղանի վրայով, թեթակի։ Դիպչելով բժշկի թին համերաշխության ժեստով։ Ես կպաշտպանեմ ձեր ինքնությունը, քանի դեռ հնարավոր է։ Եվ ես կհետաքննեմ սա մինչ վերջ։ Այդ մարդիկ անպատիժ չեն շարունակի սա անել։ Երբ Մարինեն դուրս եկավ սրճարանից, նրա միտքն արդեն աշխատում էր հաջորդ քայլերի վրա։ Նրան ավելի շատ աղբյուրներ, ավելի շատ ապացույցներ, ավելի շատ կապեր էին պետք այս գլուխկոտրուկի կտորների միջ։ Եվ նա պետք է խոսեր Արման Մանուկյանի, տիկին Հեղինեի որդու հետ։ Եթե որը մեկը շարժառիթ ուներ այս իրավիճակը բացահայտելու, դա նա էր։ Մինույն ժամանակ նոր հույս կլինիկայում տիկին Հեղինեն նստած էր փոքր, բայց հարմարավետ սենյակում, ճաղապատ պատուհանից նայելով դրսի խնամված այգուն։ Նա շփոթված էր, վախեցած, բայց դեռ բավականաչափ պայծառամիտ, իմանալու, որ ինչ-որ սարսափելի սխալ բան կա։ Բուժքույրերը բարի էին, բայց հեռու։ Բժիշկները պարբերաբար գալիս էին, տարօրինակ հարցեր տալիս, ինչ-որ բաներ գրում թղթապանակների վրա, առանց իրականում լսելու նրա պատասխանները։ Եվ դեղերը։ Այնքան շատ դեղեր։
Գունավոր հաբեր, որոնք նրան քնկոտ, ապակողմնորոշված էին դարձնում։ Անկարող, պարզ մտածելու։ Նա փորձել էր հրաժարվել, բայց ասել էին, որ դա անհրաժեշտ է, որ դա իր իսկ բարօրության համար է, որ շուտով նա իրեն ավելի լավ կզգա։ Բայց տիկին Հեղինեն իրեն ավելի լավ չէր զգում։ Ամեն օր ավելի վատ էր զգում։ Եվ իր մտքի խորքում, որը դեռ լիովին չէր մթագնել դեղորայքից, նա պահպանում էր անսասան համոզմունք. Արմանը կգա։ Որդին իրեն կգտնի։ Եվ նա իրեն տուն կտանի։ Մեկ շաբաթ էր անցել, ինչ տիկին Հեղինեին տարել էին։ Մեկ շաբաթ, որը Արմանի համար հավերժություն էր թվացել։ 7 օր տենթագին հետաքննություններ, հանդիպումներ փաստաբանների հետ, լարված խոսակցություններ ազդեցիկ կապերի հետ անքուն գիշերներ։ Ամեն անցնող օրվա հետ նրա վճռականությունն աճում էր, ծնվելով զայրույթի, մեղքի մոր հանդեպ անվերապահ սիրո խառնուրդով։ Մարինե Սահակյանը դարձել էր անսպասելի, բայց էական դաշնակից։ Երբ Արմանն ու նա հանդիպեցին, կիսվելով տեղեկություններով, բացահայտումներով, պարզ դարձավ, որ նրանք պայքարում են շատ ավելի մեծ բանի դեմ, քան սկզբում պատկերացնում էին։ Խոսքը միայն Լիլիթի ընտանեկան կարողությունը վերահսկելու փորձի մասին չէր։ Խոսքը մի ամբողջ համակարգի, շահագործման կոռուպցիայի լավ յուղված մեքենայի մասին էր։ Նրանք կրկին հավաքվել էին Սաթենիկի գրասենյակում։ Արմանը Սաթենիկը, Մարինեն բժիշկ Ֆերդինանդը։ 4 մարդ, միավորված ընդհանուր նպատակով, բացահայտել ճշմարտությունը, փրկել տիկին Հեղինեին։ Մարինեն բացեց իր նոութբուքը, էկր։ Անը շրջելով, որպեսի բոլորը տեսնեն։ Ես կարողացա մուտք գործել նոր հույս կլինիկայի որոշ ներքին գրառումներ, ասաց նա, ձայնը պարունակում էր հուզմունք, անհանգստություն։ Հեշտ չէր, տեխնիկապես կարող է համարվել անձնական կյանքի ներխուժում, բայց այն, ինչ գտա, ցնցող է։ Էկրանին հայտնվեցին անունների, ամսաթվերի, ֆինանսական գումարների ցուցակներ։ Արմանը առաջ թեքվեց, փորձելով վերծանել տեղեկությունը։ Սրանք վերջին 3 տարվա հոսպիտալացումների գրառումներն են, բացատրեց Մարինեն, մատնացույց անելով էկրանի տարբեր մասերը։ Յուրաքանչյուր տողը ներկայացնում է մեկ հիվանդի։ Տեսեք այստեղ հիվանդի անունը, ընդունման ամսաթիվը, նախնական ախտորոշումը, պատասխանատու բժիշկը, այս վերջին սյունակը, որն ամենահետաքրքիրն էր ինձ համար, վճարման աղբյուրը, ընդհանուր գումարները։ Սաթենիկը ուղղեց ակնոցները, ուսումնասիրելով թվերը։ Այս գումարներից որոշները անհեթեթ են։ Խոսքը 100 հազարավոր դրամների մասին է ամիսներ տաց հոսպիտալացումների համար։ Հենց այդպես, համաձայնեց Մարինեն։ Եվ երբ սկսեցի առանձին տաքնել հիվանդներին, անհանգստացնող օրինաչափություն հայտնաբերեցի։ Մեծամասնությունը տարեցներ են։ Շատերը մոտ հարազատներ չունեն կամ իրավաբանորեն անկարող են վիճարկել հոսպիտալացումները։ Եվ մի շարք դեպքերում հոսպիտալացումները պահանջած մարդիկ ի վերջո մուտք են ստացել հիվանդների գույքային ռեսուրսներին։ Բժիշկ Ֆերդինանդը մատնացույց արեց ցուցակի մի քանի անուններ։ Ես ճանաչում եմ այս դեպքերից մի քանիսը։ Երբ դեռ այնտեղ էի աշխատում, կասկածի տակ էի դրել այս ախտորոշումներից մի քանիսը։ Հիվանդներ, որոնք լիովին պայծառամիտ էին թվում, բուժվում էին այնպես, կարծես լուրջ խանգարումներ ունենային։ Միշտ նույն պատասխանն էի ստանում, վստահիր ավագ բժիշկների եզրակացություններին, դու շատ երիտասարդ ես, որոշակի վիճակների բարդությունները հասկանալու համար։ Արմանը սրտխառնոց զգաց։ Քանի դեպքի մասին է խոսքը։ Մարինեն ոլորեց էկրանը, ցույց տալով ավելի ու ավելի շատ տվյալների տողեր։ Կոնկրետ այս կլինիկայում ես առնվազն 23 կասկածելի դեպք եմ հայտնաբերել վերջին 3 տարվա ընթացքում։ Եվ սա միայն այն է, ինչին կարողացա հասանելի ություն ստանալ։ Կարող են ավելին լինել։ 23 ավերված ընտանիք, մրմնջաց Սաթենիկը։ 23 կյանք, որոնք քայքայվել են ագահության պատճառով։ Եվ խոսքը միայն կլինիկայի մասին չէ, շարունակեց Մարինեն, բացելով մեկ այլ ֆայլ։ Ես կարողացա հետել ֆինանսական կապերին։ Տեսեք սա, կանոնավոր փոխանցումներ կլինիկայի հաշվից մի քանի կեղծ ընկերությունների։ Երբ հետաքննեցի այս ընկերությունները, պարզեցի, որ դրանք կապեր ունեն իրավաբանական գրասենյակների, խորհրդատվական ընկերությունների, նույնիսկ որոշ քաղաքական գործիչների հետ։ Արմանը զգաց, թե ինչպես է արյունը եռում։ Նրանք մի ամբողջ համակարգ են կառուցել։ Մի սխեմա, որտեղ բոլորն օգուտ են ստանում, բացի զոհերից։ Ավելին կա, տատանվելով ասաց Մարինեն։
Ես տեղեկություններ եմ գտել որոշ դատավորների մասին, որոնք կասկածելի հաճախականությամբ են հարկադիր հոսպիտալացման վճիռներ տվել։ Միշտ նույն կլինիկաները, միշտ հիմնված նույն բժիշկների եզրակացությունների վրա։ Նրանցից մեկը, դատավոր Անտոն Քարտաշյանը, հաստատել է իմ հայտնաբերած 23 հոսպիտալացումներից 18-ը։ Սա համակարգային կոռուպցիա է, ասաց Սաթենիկը, նրա ձայնը լարված էր։ Խոսքը մի քանի անբարոյական մասնագետների մասին չէ։ Խոսքը կազմակերպված ցանցի մասին է, որը տարածվում է համակարգի մի քանի շերտերով։ Հարցն այն է, ասաց Արմանը, նայելով նրանցից յուրաքանչյուրին, ինչպես օգտագործենք սա մորս այնտեղից հանելու այս սխեման քանդելու համար։ Մեզ ավելի շատ ապացույցներ են պետք, պատասխանեց Սաթենիկը։ Այն, ինչ հիմա ունենք, էական է, բայց պետք է անհերքելի լինի։ Մեզ պետք են պաշտոնական փաստաթղթեր, ստուգելի վկայություններ, ապացույցներ, որոնք հնարավոր չի լինի վիճարկել։ Եվ մեզ պաշտպանություն է պետք, ավելացրեց բժիշկ Ֆերդինանդը։ Եթե այս մարդիկ հասկանան, որ մենք մոտ ենք նրանց բացահայտելուն, կարձագանքեն։ Եվ դա բարեկամական ձով չի լինի։ Ես հոդվածի վրա եմ աշխատում, ասաց Մարինեն։ Մի մեծ, հետաքննական բան, որն անհնար կլինի անտեսել։ Բայց ինչ ժամանակ է պետք, համոզվելու, որ յուրաքանչյուր փաստ ստուգված է, յուրաքանչյուր աղբյուր պաշտպանված։ Մեկ սխալ, նրանք մեզ կդատեն զրպարտության համար, կթաղեն ամեն ինչ։ Որքան ժամանակ, անհամբեր հարցրեց Արմանը։ 2 շաբաթ։ Գուցե 3։ 2 շաբաթ, Արմանը կտրուկ ոտքի կանգնեց, սկսելով այս ու այն կողմ քայլել։ Մայրս այնտեղ է արդեն 1 շաբաթ։ Աստված գիտի, թե ինչ են անում նրա հետ։ Ամեն անցնող օր նա ավելի խոցելի է դառնում, ավելի շփոթված։ Ես չեմ կարող 2 շաբաթ սպասել։ Արման, մեղմորեն ասաց Սաթենիկը։ Հասկանում եմ քո տագնապը։ Բայց եթե հապճեպ գործենք, կարող ենք վատթարացնել իրավիճակը։ Այդ մարդիկ ռեսուրսներ, կապեր, իշխանություն ունեն։ Մենք պետք է ռազմավարական լինենք։ Ուրեմն ավելի արագ լինենք ռազմավարական, պատասխանեց Արմանը, շրջվելով նրանց դեմ։ Մարինե, հրապարակիր այն, ինչ արդեն ունես։ Նույնիսկ եթե դա նախնական տարբերակ է։ Հանրային ճնշում գործադրիր նրանց վրա։ Եթե ես դա անեմ առանց բավականաչափ ամուր ապացույցների, նրանք ինձ կոչնչացնեն, հակադարձեց Մարինեն։ Իմ մասնագիտական հեղինակությունը կքանդվի, պատմությունը կմահանա այնտեղ։ Բայց մայրս էլ կարող է մահանալ այնտեղ, պայթեց Արմանը, հաջորդած լռությունը ծանր ու ցավոտ էր։ Բժիշկ։ Ֆերդինանդն առաջինը խախտեց լռությունը։ Մի ուրիշ տարբերակ կա։ Ես կարող եմ փորձել կապ հաստատել այլ բժիշկների հետ, որոնք աշխատել են կամ դեռ աշխատում են կլինիկայում։ Մարդիկ, որոնք, ինչպես ես, կասկածելի բաներ են տեսել, բայց վախեցել են խոսել։ Եթե կարողանանք ահազանգողների խումբ կազմել, ավելի շատ վստահություն, պաշտպանություն կունենանք։ Եվ ես կարող եմ արագացնել դատական գործընթացները, ավելացրեց Սաթենիկը։ Պահանջել տիկին Հեղինեի անկախ բժշկական գնահատական, կասկածի տակ դնել սկզբնական եզրակացությունների վավերականությունը, վիճարկել լիազորագիրը։ Դա աղմուկ կբարձրացնի համակարգում, գուցե բավարար լինի նրանց ստիպելու ազատ արձակել մոր։ Արեք դա, ասաց Արմանը, նրա վճռականությունը նորոգվեց։ Արեք այդ ամենը։ Եվ ես էլ իմ բաժինը կանեմ։ Ո՞րն է այդ բաժինը, զգուշորեն հարցրեց Սաթենիկը։ Ես կբախվեմ Լիլիթի հետ։ Կճնշեմ նրան, մինչ նա սխալ թույլ տա։ Գոռոզ մարդիկ միշտ սխալներ են թույլ տալիս, երբ իրենց սպառնալիքի տակ են զգում։ Արման, դա կարող է վտանգավոր լինել, զգուշացրեց Մարինեն։ Եթե նա հասկանա, որ դու հետաքննում ես, կարող է կտրուկ միջոցներ ձեռնարկել։ Արդեն ձեռնարկել է հնարավոր ամենակտրուկ միջոցը, մորս հոսպիտալացնելով, պատասխանեց Արմանը։ Ես այլս կորցնելու ոչինչ չունեմ։ Հաջորդ օրերին յուրաքանչյուրը հետեց իր պլանին։ Մարինեն էլ ավելի խորը սուզվեց իր հետաքննության մեջ, կապվելով անանուն աղբյուրների հետ, ստուգելով փաստաթղթեր, կառուցելով ամուր գործ։ Բժիշկ Ֆերդինանդը սկսեց զգուշորեն կապ հաստատել նախկին գործընկերների հետ, ապստամբության սերմեր ցանելով այն կոռումպացված համակարգի դեմ, որին ծառայում էին։ Սաթենիկն անխոնջ աշխատում էր իրավական գործընթացների վրա, գտնելով բացեր, կառուցելով փաստարկներ, պատրաստելով հայցեր։ Իսկ Արմանը կենտրոնացավ Լիլիթի վրա։ Նա սկսեց նրբանկատորեն զանգեր ռազմավարական ժամերի։
Թվացյալ անմեղ հաղորդագրություններ մոր առողջական վիճակի մասին հարցնելով։ Չհայտարարված այցելություններ Գագիկի բնակարան։ Յուրաքանչյուր փոխազդեցություն հաշվարկված էր ճնշում ստեղծելու, Լիլիթին ստիպելու զգալ, որ իրեն հետում են, հարցաքննում, հետաքննում։ Գագիկը տեսանելիորեն ազդված էր իրավ վիճակից։ Երբ Արմանը հանդիպում էր նրան, նկատում էր որդուն պատառոտող ներքին կոնֆլիկտը։ Խորը ստվերներ աչքերի տակ, դողացող ձեռքեր, տատանվող ձայն։ Գագիկը սիրում էր տատիկին, Արմանը դա գիտեր։ Բայց Լիլիթը ինչ-որ վերահսկողություն ուներ նրա վրա, մի բան, որը նրան պահում էր ուղիղ գծի վրա, նույնիսկ երբ սիրտը գոռում էր, որ դա սխալ է։ Հայր, խնդրում եմ, աղաչեց Գագիկը իր այցելություններից մեկի ժամանակ։ Դադարեցրու սա։ Լիլիթը սթրեսի մեջ է։ Նա ասում է, որ դու հետապնդում ես ընտանիքին։ Հետապնդում, անհավատորեն կրկնեց Արմանը։ Գագիկ, տատիկդ փակված է հոգեբուժարանում։ Նրան դեղորայք են տալիս առանց անհրաժեշտության։ Նա տառապում է։ Եվ այն ամենը, ինչ քեզ անհանգստացնում է, կնոջդ սթրեսն է։ Գագիկը հայացքը թեքեց, անկարող պահպանել տեսողական կապը։ Այդպես չէ, հայր։ Պարզապես ամեն ինչ շատ խառն է։ Լիլիթն ինձ ցույց է տալիս բժշկական եզրակացությունները, բացատրում, որ դա անհրաժեշտ է, ես ուզում եմ հավատալ, որ նա ճիշտ բան է անում։ Բայց հետո մտածում եմ տատիկի մասին։ Նրա ձայնը կտրվեց։ Եվ ինչ, Գագիկ, մեղմոր։ Էն ճնշեց Արմանը, նստելով որդու կողքին։ Ինչ ես զգում, երբ մտածում ես տատիկիդ մասին։ Զգում եմ, որ մենք դավաճանում ենք նրան, վերջապես խոստովանեց Գագիկը, արցունքները սկսեցին հոսել նրա դեմքով։ Զգում եմ, որ թույլ եմ տվել, որ սարսափելի բան տեղի ունենա, ոչինչ չեմ արել կանխելու համար։ Արմանը ձեռքը դրեց որդու ուսին։ Ուրեմն օգնիր ինձ ուղղել սա հիմա։ Նախքան շատ ուշ կլինի։ Գագիկը կարծես պատրաստվում էր պատասխանել, երբ Լիլիթը մտավ սենյակ, նրա արտահայտությունը կարծրացավ, տեսնելով հորն ու որդուն միասին։ Գագիկ, սառը ձայնով ասաց նա։ Կարող ես մեզ մենակ թողնել, խնդրում եմ։ Ես պետք է խոսեմ հորդ հետ։ Գագիկը տատանվեց, նայելով կնոջն ու հորը։ Հետո, ուսերը պարտված կախ, ոտքի կանգնեց դուրս եկավ սենյակից։ Երբ մենակ մնացին, Լիլիթը խաչեց ձեռքերը, նրա կեցվածքը պաշտպանական էր, բայց վստահ։ Դու կդադարեցնես այս վարքը, Արման, թե՞։ Ստիպված կլինեմ իրավական միջոցներ ձեռնարկել քո դեմ։ Հետապնդում, հետում, Գագիկին իմ դեմ տրամադրելու փորձ։ Տրամադրել, առանց հումորի ծիծաղեց Արմանը։ Դու ինձ ես ղադրում մանիպուլյացիայի մեջ։ Ինչպիսի հեգնանք։ Լիլիթի աչքերը վտանգավոր փայլեցին։ Ես գիտեմ, թե ինչ ես անում։ Գիտեմ, որ քննիչներ ես վարձել, որ փորձում ես անվստահություն առաջացնել բժշկական եզրակացությունների նկատմամբ, որ դավադրություն ես կազմակերպում, տիկին Հեղինեին կլինիկայից հանելու համար, նախքան նա կստանա պատշաճ բուժում։ Բայց քեզ մոտ չի ստացվի, Արման։ Օրենքն իմ կողմից է։ Բժշկությունն իմ կողմից է։ Դու ոչինչ չունես։ Դեռ, հանգիստ պատասխանեց Արմանը։ Դեռ ոչինչ չունեմ։ Բայց կունենամ։ Եվ երբ ունենամ, Լիլիթ, դու կվճարես այն տառապանքի յուրաքանչյուր օրվա համար, որը պատճառել ես մորս։ Լիլիթը երկու քայլ առաջ արեց, նրա ձայնը իջավ սպառնալից շշուկի։ Դու չգիտես, թե ում հետ ես գործ ունենում, Արման։ Սրա մեջ ներգրավված մարդիկ հզոր են։ Ավելի հզոր, քան դու պատկերացնում ես։ Նրանք կարող են ոչնչացնել քո հեղինակությունը, քո ընկերությունը, քո ամբողջ կյանքը մի պարզ հեռախոսազանգով։ Դադարեցրու, քանի դեռ կարող ես։ Արմանը ոտքի կանգնեց, դեմ առ դեմ կանգնելով հարսի հետ։ Սա սպառնալիք էր։ Նախազգուշացում։ Պատասխանեց նա, չնահանջելով։ Հանուն բոլորի, հատկապես Գագիկի, դադարեցրու այս խաչակրած արշավանքը։ Ընդունիր, որ տիկին Հեղինեն բուժման կարիք ունի։ Թող մասնագետներն իրենց գործն անեն։ Եվ մի քանի ամսից, երբ նա կայունանա, կկարողանա տուն վերադառնալ։ Եվ դու այդ ընթացքում լիակատար վերահսկողություն կունենաս ընտանեկան կարողության վրա, ավարտեց Արմանը։ Ինչպիսի հարմարավետություն։ Լիլիթի շուրթերը ծռվեցին սառը ժպիտով։ Տեսնում եմ, որ վերջապես հասկացար իրավիճակը։ Այո, Արման։ Ես վերահսկողություն ունեմ։
Իշխանություն ունեմ։ Ճիշտ կապեր ունեմ։ Եվ դու որքան էլ հարուստ ու ազդեցիկ լինես քո գործարար շրջանակներում, ոչինչ չունես, որ կարողանա ինձ կանգնեցնել։ Արմանը յուրաքանչյուր բառը դաջեց իր հիշողության մեջ։ Եվ հետո մի իմպուլսիվ որոշմամբ, որը հետագայում կճանաչեր որպես հանճարեղ, զգուշորեն ակտիվացրեց հեռախոսի ձայնագրիչը գրպանում։ Ավելին պատմիր, ասաց նա, ձայնը ձեռք բերեց կեղծ հաշտվողական տոն։ Ինչպես է կոնկրետ աշխատում այդ համակարգը։ Պետք է որ դժվար լիներ այդքան մշակված բան կառուցելը։ Լիլիթը ակնհայտորեն գոհ նրանից, ինչը մեկնաբանեց որպես Արմանի հաշտվողականություն, թեթակի թուլացավ։ Այդքան էլ դժվար չէր։ Դու կզարմանայիր, թե քանի մարդ է պատրաստ համագործակցել, երբ փող է ներգրավված։ Բժիշկներ, որոնք ստորագրում են եզրակացություններ, առանց հարցեր տալու։ Դատավորներ, որոնք հաստատում են վճիռներ, առանց հետաքննելու։ Կլինիկաների ադմինիստրատորներ, որոնք հեշտացնում են հոսպիտալացումները հիվանդներին մեկուսացված պահում։ Յուրաքանչյուրն իր բաժինն է ստանում, բոլորը երջանիկ են։ Բացի հիվանդներից, նշեց Արմանը։ Հիվանդները անհրաժեշտ զոհաբերություն են, սարսափելի սառնությամբ պատասխանեց Լիլիթը։ Մեծամասնությունը ձեր, հոգնած մարդիկ են, որոնք արդեն ապրել են իրենց կյանքը։ Ինչու՞ թույլ չտալ, որ նրանց կարողություններն օգտագործվեն նրանց կողմից, ովքեր էներգիա տեսլական ունեն դրանցով արդյունավետ բան անելու։ Եվ մայրս քեզ համար այդ կատեգորիային է պատկանում, հարցրեց Արմանը, պայքարելով ձայնը չեզոք պահելու համար, չնայած իր ներսում եռացող զայրույթին։ Մայրդ խոչընդոտ է, ուղիղ ասաց Լիլիթը։ Իշտ էլ եղել է։ Վերահսկելով կարողության կտորներ, ձայն ունենալով գործարար որոշումներում, նույնիսկ առանց բիզնեսից որևէ բան հասկանալու։ Գագիկը օրինական ժառանգ է, բայց տիկին Հեղինեն միշտ ավելի շատ իշխանություն է ունեցել, քան պետք է։ Դա պետք է փոխվեր։ Եվ դու որոշեցիր այդ փոփոխությունը պարտադրել, նրան անօրինականորեն հոսպիտալացնելով, ասաց Արմանը, յուրաքանչյուր բառ տոննաներ էր կշռում։ Անօրինական ոչինչ չկա, երբ ճիշտ մարդիկ են ստորագրում ճիշտ փաստաթղթերը, ամբարտավանությամբ պատասխանեց Լիլիթը։ Ես դա սովորել եմ համալսարանում, գիտես։ Երբեմն օրենքը կարելի է ճկել քո շահերին ծառայեցնելու համար, եթե գիտես, թե որ թելերից քաշել։ Եվ քանի կյանք ես ավերել այդ թելերից քաշելով, Լիլիթ։ Նա ուսերը թոթվեց։ Հաշիվ չեմ պահում։ Բայց կարող եմ ասել, որ համակարգը կատարյալ է աշխատում։ Արդեն տարիներ շարունակ։ Տիկին Հեղինեն պարզապես մեկն է համակարգում։ Եվ երբ այս ամենն անցնի, երբ նա վերջապես ազատ արձակվի, չափազանց թույլ շփոթված որևէ բան վիճարկելու համար, Գագիկը լիակատար վերահսկողություն կունենա կարողության իր բաժնի վրա։ Եվ ես, որպես նվիրված կին, կօգնեմ նրան կառավարել ամեն ինչ։ Արմանը գոռալու, պայթելու, Լիլիթին ֆիզիկապես վճարել տալու ցանկություն ունեցավ յուրաքանչյուր դաժան բառի համար։ Բայց զսպեց իրեն։ Որովհետև գիտեր, որ ունի հենց այն, ինչ պետք է, ամբողջական խոստովանություն, ձայնագրված, գուցե դատարանում անթույլատրելի, բայց հանրային կարծիքի համար կործանարար։ Հասկանում եմ, հանգիստ ասաց նա։ Դու ամեն ինչի մասին մտածել ես։ Ես միշտ եմ ամեն ինչի մասին մտածում, Արման։ Դրա համար էլ միշտ հաղթել եմ, պատասխանեց Լիլիթը, շրջվելով դուրս գալու։ Հիմա առաջարկում եմ, որ դու վերադառնաս քո կորպորատիվ հանդիպումներին, ընտանեկան հարցերը թողնես նրանց, ովքեր իսկապես հասկանում են, թե ինչպես են դրանք աշխատում։ Երբ Լիլիթը դուրս եկավ, Արմանը երկար ժամանակ անշարժ մնաց։ Հետո դողացող ձեռքերով անջատեց ձայնագրիչը, անմիջապես ուղարկեց ձայնային ֆայլը Մարինեին, Սաթենիկին բժիշկ Ֆերդինանդին մի պարզ հաղորդագրությամբ։ Ստացվեց։ Մարինեն 5 րոպե անց զանգահարեց, նրա ձայնը էլեկտրականացած էր հուզմունքից։ Արման, սա ոսկի է։ Մաքուր ոսկի։ Նա ամեն ինչ խոստովանեց։ Մանիպուլյացիան, կոռուպցիան, ամբողջ սխեման։ Սաթենիկն ավելի զգույշ էր։ Սա հզոր խոստովանություն է, բայց ստացվել է առանց նրա իմացության։ Դրա հետ կապված կարող են իրավական խնդիրներ լինել։ Ինձ չեն հետաքրքրում իրավական խնդիրները, ասաց Արմանը։ Ինձ հետաքրքրում է մորս փրկելը, այս մարդկանց բացահայտելը։ Օգտագործեք այս ձայնագրությունը, ինչպես հարմար կգտնեք։ Մարինեն արդեն մի քայլ առաջ էր։ Ես հոդվածը կհրապարակեմ վաղը։ Այս ձայնագրությամբ, որպես կենտրոնական կտոր։ Դա երկրաշարժ կառաջացնի։ Պատրաստվիր։
Եվ առաջացրեց. Երբ հաջորդ օրը Մարինեի հոդվածը հրապարակվեց, արձագանքն անմիջական պայթյունավտանգ էր։ Վերնագիրն ասում էր. Հարկադիր հոսպիտալացումների սխեման ներառում է բժիշկների, դատավորների երանյան էլիտայի։ Տեքստը մանրակրկիտ մանրամասնված էր, ներկայացնելով փաստագրված դեպքեր, ցույց տալով ֆինանսական կապերը, ներառելով հատվածներ Լիլիթի ձայնագրությունից, պաշտպանելով աղբյուրների ինքնությունը, միաժամանակ պարզ դարձնելով, որ բազմաթիվ վկաներ հաստատում են պատմությունը։ Սոցիալական ցանցերը պայթեցին։ Հոդվածը հազարավոր անգամներ տարածվեց մի քանի ժամվա ընթացքում։ Սկսեցին հայտնվել հեշթեգներ. Արդարություն տիկին Հեղինեի համար, բացահայտում նորույս, կոռուպցիան առողջապահությունում։ Կարծիքները բաժանվեցին, ինչպես միշտ լինում էր, բայց մեծամասնությունը վրդովված էր։ Պաշտոնական հետաքննության պահանջները հեղեղեցին իշխանությունների էջերը։ Քաղաքական գործիչները, զգալով հանրային ճնշումը, սկսեցին հայտարարություններ անել, պահանջելով պարզաբանում։ Նոր հույսը կլինիկան հայտարարություն տարածեց, հերքելով բոլոր մեղադրանքները, պնդելով, որ հոդվածը զրպարտչական է, հայտարարելով, որ իրավական միջոցներ կձեռնարկեն լրագրողի դեմ։ Լիլիթը իր փաստաբանի միջոցով նույնն արեց, ձայնագրությունը որակելով մոնտաժ անձնական կյանքի ներխուժում։ Բայց վնասն արդեն հասցվել էր։ Հանրային կարծիքն արդեն իր կողմն էր ընտրել։ Արմանը հարյուրավոր աջակցության հաղորդագրություններ ստացավ։ Բայց նա սպառնալիքներ ստացավ։ Անանուն հաղորդագրություններ, որոնք զգուշացնում էին նրան դադարեցնել, հետ կանգնել, հոդվածը շրջանառությունից հանել։ Որոշները ավելի բացահայտ էին, մանրամասն նկարագրելով, թե ինչ կարող է տեղի ունենալ, եթե նա շարունակի իր խաչակ գրած արշավանքը։ Նա անտեսեց բոլորը։ Մինույն ժամանակ, մյուսները սկսեցին խոսել։ Նոր հույսը կլինիկայում հոսպիտալացված այլ հիվանդների հարազատները կապ հաստատեցին Մարինեի հետ, կիսվելով իրենց սեփական պատմություններով։ Նմանատիպ դեպքեր։ Կասկածելի հոսպիտալացումներ։ Հեռավոր հարազատների կամ ամուսինների կողմից գույքային ռեսուրսներին հանկարծակի մուտք։ Օրինաչափությունն անհերքելի էր։ Այդ հարազատներից մեկը Կլարա Մուրադյանն էր, 45 տարեկան մի կին, որի հայրը 2 տարի առաջ հոսպիտալացվել էր նույն կլինիկայում։ Նա մահացել էր այնտեղ, պաշտոնապես սրտի բարդություններից, բայց Կլարան միշտ կասկածել էր, որ ինչ-որ բան այն չէ։ Երբ տեսավ Մարինեի հոդվածը, որոշեց, որ խոսելու ժամանակն է։ Հայրս ուժեղ էր, առողջ, պայծառամիտ, ասաց նա մի տեսահարցազրույցում, որն արագորեն վիրուսային դարձավ։ Հորեղբայրս, նրա եղբայրը, հարկադիր հոսպիտալացում ստացավ, պնդելով, որ հայրս ագրեսիայի նոպաներ է ունենում։ Դա լիակատար սուտ էր։ Հորս տարան Նոր հույս կլինիկա, 3 ամիս անց նա մահացած էր։ Եվ հորեղբայրս, զուգադիպաբար, ժառանգեց ընտանեկան ընկերության այն մասը, որը պատկանում էր հորս։ Կլարայի նման պատմությունները բազմապատկվեցին։ Յուրաքանչյուրը ավելացնում էր ավելի շատ կշիռ, ավելի շատ ապացույց, ավելի շատ փաստ, որ սխեման իրական էր, համակարգված ավերել էր ամբողջ ընտանիքներ։ Իշխանությունների վրա ճնշումն անտանելի դարձավ։ Դատախազությունը հայտարարեց պաշտոնական հետաքննության բացման մասին։ Ոստիկանության հատուկ քննչական բաժինը գործի անցավ։ Խուզարկության առգրավման օրդերներ տրվեցին Նոր հույս կլինիկայի ներգրավված իրավաբանական գրասենյակների, կասկածյալ բժիշկների բնակարանների համար։ Եվ վերջապես, դատական վճիռը որոշեց անհապաղ անել բոլոր հիվանդներին Նոր հույսը կլինիկայից այլ հաստատություններում անկախ բժշկական գնահատման համար։ Արմանը նորությունը ստացավ Սաթենիկից հեռախոսով։ Մայրը կտեղափոխվեր հաջորդ օրը։ Ես այնտեղ կլինեմ, անմիջապես ասաց նա։ Ես անձամբ կգնամ նրա հետից։ Արման, տատանվեց Սաթենիկը։ Պատրաստվիր։ Չգիտեմ, թե ինչ վիճակում կլինի մայրդ։ Մեկ շաբաթ հարկադիր դեղորայք, մեկուսացում, ոչ պատշաճ բուժում։ Կարող է Նաս պատճառած լինել։ Կարող չէ, պատասխանեց Արմանը, նրա ձայնը կոտրվեց հուզմունքից։ Ես նրան տուն կտանեմ։ Եվ ես կխնամեմ նրան։ Որքան ժամանակ, որ անհրաժեշտ լինի։ Այդ գիշեր, մենակ իր լուռ առանձնատանը, Արմանը գնաց դեպի Խոլորձների այգին, որը մայրն այդքան սիրում էր։ Ծաղիկներից շատերը թառամել էին նրա բացակայության ընթացքում, առանց նրա խնամքով հպման, առանց նրա նվիրված ուշադրության։ Բայց որոշները դեռ ծաղկում էին համառ, դիմացկուն, հրաժարվելով հանձնվել։
Քեզ պես, մամ, շշնջաց Արմանը խոլորձներին, հրաժարվելով հանձնվել, դիմադրելով. Եվ վաղը ես քեզ տուն կբերեմ, քո այգի, քո կյանք, խոստացա, որ կուղեմ սա, և կատարում եմ։ Առավոտը անպամած բացվեց երանում, բայց Արմանի համար դա իր կյանքի ամենապայծառ օրն էր թվում։ Նա չէր քնել, բայց ոչ տագնապից կամ անհանգստությունից։ Սպասումից էր։ Մի քանի ժամից նա կրկին կտեսներ մորը։ Եվ այս անգամ նրան տուն կտաներ։ Սաթենիկը, Մարինեն բժիշկ Ֆերդինանդը նրան ուղեկցեցին մինչ նոր հույս կլինիկա։ Այն վայրը, որը օրեր առաջ ճնշման անարդարության խորհրդանիշ էր, այժմ շրջապատվ։ Ածեր ոստիկանական մեքենաներով, դատախազության ֆուրգոններով, լրատվամիջոցների մեքենաներով։ Կլինիկայի անթերի ճակատամասը ավելի քիչ վեհաշուկ էր թվում հանրային ուշադրության տակ, կարծես ինքը շենքը իմանար, որ իր գաղտնիքները բացահայտվել են։ Քննիչները մտնում ու դուրս էին գալիս շենքից, տանելով փաստաթղթերի, համակարգիչների, ֆայլերի արկղեր։ Ներսում բժիշկներն ու ադմինիստրատորները հարցաքննվում էին, հիվանդության պատմությունները առգրավվում էին, հիվանդները զգուշորեն տեղափոխվում էին այլ հաստատություններ, անկախ գնահատման համար։ Արմանն անցավ անվտանգության կետով, ցույց տալով դատական վճիռը, որը նրան իրավունք էր տալիս տանել մորը։ Մի սպա նրան ուղեկցեց կլինիկայի սպիտակ ստերիլ միջանցքներով մինչ այն սենյակը, որտեղ տիկին Հեղինեն էր հյուրընկալված։ Հյուրընկալված։ Ինչպիսի անհարիր բառ, գերությունը նկարագրելու համար, դառնորեն մտածեց Արմանը։ Երբ դուռը բացվեց, նա տեսավ մորը, սիրտը միաժամանակ կոտրվեց, լցվեց թեթացումով։ Տիկին Հեղինեն նստած էր մահճակալին, հագին հիվանդանոցային պարզ խալատ, ալեխառն մազերն ավելի խառն ված, քան նա հիշում էր։ Նա ավելի նիհար էր, մաշկը գունատ, աչքերը թեթակի ապակե, դեղորայքի մնացորդային ազդեցությունից։ Բայց երբ նա նայեց դեպի դուռը, տեսավ Արմանին, այդ աչքերում ինչ-որ բան վառվեց։ Ճանաչում, թեթացում, սեր։ Տղաս, շշնջաց նա, ձայնը թույլ, բայց պարզ։ Դու եկար։ Արմանը երեք երկար քայլով անցավ սենյակը, գրկեց նրան, զգալով, թե ինչպես է նա դողում իր գրկում։ Խոստացա, որ կգամ, մամ, ասաց նա, ձայնը խեղդվում էր։ Խոստացա, որ քեզ այստեղից կհանեմ։ Տիկին Հեղինեն կառչեց որդուց, կարծես նա միակ ամուր բանն էր մի աշխարհում, որն անհասկանալի էր դարձել։ Չհասկացա, թե ինչու ինձ այստեղ բերեցին, մրմնջաց նա։ Փորձում էի բացատրել, որ հիվանդ չեմ, որ այստեղ լինելու կարիք չունեմ։ Բայց ոչ ոք չէր լսում։ Միայն դեղեր էին տալիս։ Այնքան շատ դեղեր։ Եվ ես այնքան հոգնում էի, այնքան շփոթվում։ Գիտեմ, մամ։ Գիտեմ։ Բայց հիմա վերջացավ։ Գնում ենք տուն։ Դատախազության կողմից նշանակված մի բժշկուհի մտավ սենյակ, ներկայանալով որպես բժիշկ Մարիամ Օհանյան։ Նա պետք է նախնական գնահատում անցկացներ տիկին Հեղինեի հետ, նախքան նա կկարողանար լքել կլինիկան։ Գնահատումը տեց մոտ 30 րոպե։ Բժշկուհին պարզ հարցեր տվեց ժամանակային տարածական կողմնորոշման մասին, ստուգեց կենսական նշանները, վերանայեց վերջին օրերին տրված դեղորայքի պատմությունը։ Նրա արտահայտությունն ավելի լուրջ էր դառնում յուրաքանչյուր բացահայտման հետ։ Երբ ավարտեց, կանչեց Արմանին սենյակից դուրս։ Պարոն Մանուկյան, ասաց նա պրոֆեսիոնալ, բայց ակնհայտորեն վրդովված ձայնով, ձեր մորը ենթարկել են հանգստացնողների հակահոգեբանական դեղամիջոցների զանգվածային, լիովին անհարկի չափաբաժինների։ Ոչ մի ապացույց չկա, որ է հոգեկան խանգարման, որը կարդարացներ այս բուժումը։ Այն, ինչ արել են նրա հետ, անկեղծ ասած, հանցագործություն է։ Նա կապաքինվի լարված ձայնով հարցրեց Արմանը։ Ժամանակի ընթացքում, այո։ Բարեբախտաբար, հոսպիտալացումը համեմատաբար կարճ է եղել։ Մի քանի շաբաթ ավելի այս դեղորայքային ռեժիմի տակ, վնասները կարող էին մշտական լինել։ Բայց պատշաճ հսկողությամբ, դեղամիջոցների աստիճանական դադարեցմամբ շատ խնամքով, նա պետք է վերադառնա իր նորմալ վիճակին։ Արմանը զգաց, թե ինչպես են արցունքներն այրում աչքերը։ Շնորհակալություն, բժշկուհի։ Նրան խնամելու համար։ Բժիշկ Մարիամը գլխով արեց։ Ես կնշանակեմ դեղամիջոցներից հրաժարվելու պլան, կխորհուրդ տամ հոգեբանական աջակցություն, նրան օգնելու հաղթահարել այս փորձության տրավման։ Ոչ ոք չպետք է անցնի նրա միջով, ինչի միջով անցել է ձեր մայրը։
Երբ Արմանը վերադարձավ սենյակ, տեսավ Մարինեին, որը մեղմորեն խոսում էր տիկին Հեղինեի հետ, բացատրելով, թե ով է ինքը ինչպես է օգնել բացահայտել ճշմարտությունը։ Տիկին Հեղինեն ուշադիր լսում էր, չնայած մնացորդային շփոթությանը, Արմանը տեսնում էր նրա աչքերում դեռ փայլող խելքը։ Մայրը ուժեղ էր։ Նա վերապրել էր սա։ Եվ ժամանակի ու սիրո շնորհիվ լիովին կապաքինվեր։ Կլինիկայից դուրս գալը գրանցվեց բազմաթիվ լրատվամիջոցների տեսախցիկներով։ Արմանը պաշտպանեց մորը լուսարձակներից, նրան փաթաթելով վերարկուով նրբորեն ուղեկցելով դեպի մեքենան։ Մարինեն արդեն պատրաստել էր մամուլի հաղորդագրություն, որը Արմանն արագ կարդաց։ Հայտարարություն, որը խնդրում էր գաղտնիություն ընտանիքի համար տիկին Հեղինեի ապաքինման ընթացքում, շնորհակալություն հայտնելով հանրային աջակցության համար վերահաստատելով սխեմայի բոլոր զոհերի համար լիակատար արդարության հանձնառությունը։ Տունդարձի ճանապարհին տիկին Հեղինեն գլուխը դրեց Արմանի ուսին, ինչպես սովորաբար անում էր, երբ նա երեխա էր։ Այնքան էի կարոտել իմ խոլորձներին, մեղմորեն ասաց նա։ Արդյոք դեռ ողջ են։ Որոշները, այո, մամ։ Եվ մենք միասին կխնամենք դրանք։ Մենք կրկին կծաղկեցնենք այգին։ Վերադառնալով առանձնատուն, առաջին բանը, որ տիկին Հեղինեն խնդրեց, տաք լոգանքն ու մաքուր հագուստն էր։ Սպասուհիները, որոնք խորապես անհանգստացած էին կատարվածից, նրան ընդունեցին թեթացման արդյունքներով մայրական խնամքով օգնեցին։ Երբ տիկին Հեղինեն 1 ժամ անց իջավ աստիճաններով, հագին իր սիրելի զգեստներից մեկը, մազերը լվացված սանրված, ավելի շատ ինքն իրեն էր նման։ Դեռ փխրուն, դեռ ազդված փորձությունից, բայց անկասկած նույն ուժեղ կինը, որին Արմանը միշտ ճանաչել էր։ Նա ուղիղ գնաց այգի, զգուշորեն ծնկի իջնելով։ Խոլորձների կողքին։ Նրա դողացող ձեռքերը ծանոթությամբ սիրով դիպան նուրբ թերթիկներին։ Խեղճ ծաղիկներ, մրմնջաց նա։ Նրանք էլ են զգացել իմ բացակայությունը։ Արմանը ծնկի իջավ նրա կողքին։ Միասին կխնամենք դրանք, մամ։ Ես այլս այդքան շատ չեմ ճանապարհորդի։ Ես այլս քեզ մենակ չեմ թողնի։ Տիկին Հեղինեն շրջվեց նրան նայելու, Արմանը արցունքներ տեսավ նրա աչքերում։ Դու ինձ փրկեցիր, տղաս։ Երբ այնտեղ էի շփոթված, վախեցած, կարճել էի այն համոզմունքից, որ դու ինձ չես լքի։ Եվ ճիշտ էի։ Արմանը նրբորեն գրկեց նրան, զգալով նրա փխրունությունը, բայց նա այն դիմացկուն ուժը, որը միշտ բնորոշել էր նրան։ Ես միշտ այստեղ կլինեմ քեզ համար, մամ։ Միշտ։ Մինույն ժամանակ այն փոթորիկը, որը Արմանը, Մարինեն նրանց դաշնակիցները սանձազերծել էին, շարունակում էր աճել իր ինտենսիվությամբ։ Ոստիկանական հետաքննությունը խորանում էր, ճյուղավորվելով բազմաթիվ ուղղություններով։ Բանկային հաշիվները սառեցվեցին, փաստաթղթերը վերլուծվեցին, վկաները լսվեցին։ Լիլիթը փորձեց փախչել։ Մարինեի հոդվածի հրապարակումից 2 օր անց նա թռիչք վերցրեց դեպի Վրաստան, պլանավորելով այնտեղից շարունակել դեպի մի երկիր, որը Հայաստանի հետ արտահանձնման պայմանագիր չունի։ Բայց Ինտերպոլն արդեն զգուշացվել էր։ Նրան ձերբակալեցին Թբիլիսի օդանավակայանում օրերի ընթացքում արտահանձնեցին Հայաստան։ Լիլիթի վերադարձը հանրային տեսարան էր։ Ձեռնաշղթաներով, քննիչների ուղեկցությամբ, նստելով ոստիկանական մեքենան տեսախցիկների զայրացած ամբոխի ուշադիր հայացքի ներքո, որը հավաքվել էր տեսնելու, թե ինչպես են նրան բանտ տանում։ Այն կինը, որը շաբաթներ առաջ վստահություն վերահսկողություն էր ճառագում, այժմ փոքր, վախեցած, պարտված էր թվում։ Գագիկը կոտրված էր։ Երբ Արմանը վերջապես հանդիպեց որդուն տիկին Հեղինեի փրկությունից հետո, Գագիկը լաց եղավ այնպես, ինչպես չէր լացել մանկուց։ Չգիտեի, հայր, հեկեկում էր նա։ Երդվում եմ, չգիտեի ամեն ինչի մասշտաբները։ Լիլիթն ինձ ասում էր, որ դա տատիկի բարօրության համար է, որ բժիշկները գիտեն, թե ինչ են անում։ Ես վախկոտ էի։ Ես թույլ էի։ Արմանը գրկեց որդուն, զգալով, թե ինչպես է իր սեփական զայրույթն ու վրդովմունքը պայքարում հայրակա սիրո դեմ։ Քեզ մանիպուլյացիայի են ենթարկել, Գագիկ։ Ինչպես այլ մարդկանց։ Բայց հիմա դու հնարավորություն ունես ճիշտ բան անելու։ Վկայություն տալ Լիլիթի դեմ։ Օգնել ապահովել, որ նա բոլոր ներգրավվածները վճարեն իրենց հանցանքների համար։ Գագիկը համաձայնեց, որոշելով լիովին համագործակցել հետաքննության հետ։ Նրա մայրը, որը մինչ այդ բացակայում էր նրա կյանքից, կրկին հայտնվեց, աջակցություն առաջարկելով։
Դա մի կին էր, որի հետ Արմանը կարճատ հարաբերություններ էր ունեցել տասնամյակներ առաջ, հարաբերություններ, որոնք չէին ստացվել, բայց որոնց արդյունքը Գագիկն էր։ Նա երբեք շատ ներկա չէր եղել որդու կյանքում, մի բան, որը միշտ ծանրացել էր Արմանի խղճի վրա, որպես իր պատասխանատվություն։ Բայց հիմա, տեսնելով Գագիկին խոցելի ընտանիքի կարիք ունեցող, նա վերադարձավ, միասին նրանք սկսեցին օգնել նրան վերականգնվել։ Դատավարությունը սկսվեց 3 ամիս անց։ Դատարանի դահլիճը ամեն օր լեփ-լեցուն էր, հերթեր էին գոյանում առավոտյան վաղ ժամերից, մարդիկ ցանկանում էին հետել այն գործի ընթացքին, որը ցնցել էր երկիրը։ Լիլիթը մեղադր։ 6 բազմաթիվ հանցանքների մեջ։ Արանգում խարդախության միջոցով, խոշոր չափերի խարդախություն, կազմակերպված հանցավոր խմբի ստեղծում, պաշտոնական կեղծիք, յուրացում այլն։ Դատախազները ներկայացրին ապացույցների կույտեր։ Ֆինանսական փաստաթղթեր, որոնք ցույց էին տալիս անօրինական փողի հոսքը։ Սխեմայից տուժած զոհերի նրանց ընտանիքների վկայություններ։ Այն կործանարար ձայնագրությունը, որտեղ Լիլիթը ամեն ինչ խոստովանում էր։ Բայց դատավարության ամենահուզիչ պահը եղավ, երբ տիկին Հեղինեն բարձրացավ վկաների ամբիոն։ Նա զգալիորեն վերականգնվել էր իր ազատ արձակումից հետո անցած շաբաթների ընթացքում։ Պատշաճ բժշկական հսկողության թերապիայի ընտանիքի սիրո շնորհիվ նրա պայծառամտությունն ու ուժը լիովին վերադարձել էին։ Հագին նրբագեղ, բայց զուսպ կոստյում, տիկին Հեղինեն պարզ հաստատուն ձայնով խոսեց իր փորձառության մասին։ Նկարագրեց այն վախը, որ զգացել էր, երբ համազգեստավոր մարդիկ նրան հանել էին իր տնից։ Անօգնականությունը, փակված լինելով անծանոթ սենյակում, իր կամքին հակառակ դեղորայք ստանալով։ Դեղերից առաջացած աճող շփոթությունը, որը նրան թմրեցնում էր անկա։ Ռող դարձնում պարզ մտածելու։ Եվ վերջապես, այն սարսափը, երբ հասկացավ, որ ոչ ոք չի հավատում իր առողջ լինելու պնդումներին։ Ես մտածում էի, թե արդյոք իսկապես կխելագարվեմ, ասաց նա, ձայնը առաջին անգամ թեթակի կոտրվեց։ Եթե դեղորայքը շարունակվեր, եթե մեկուսացումը շարունակվեր, եթե ոչ ոք չգար ինձ փրկելու։ Մտածում էի, որ կմահանամ այդ վայրում, հեռու իմ տնից, իմ խոլորձներից, իմ որդուց։ Եվ այս ամենը ագահության պատճառով։ Այն պատճառով, որ ինչ-որ մեկը որոշել էր, որ իմ կյանքն ավելի քիչ արժեք ունի, քան իմ փողը։ Դատարանի դահլիճում չոր աչք չկար։ Նույնիսկ դատավորը, դժվար գործերի սովոր փորձառու մարդ, ստիպված եղավ մի պահ դադար տալ, իրեն զսպելու համար։ Վկայություն տվեցին նա ուրիշներ։ Կլարա Մուրադյանը խոսեց իր կորցրած հոր մասին։ Բժիշկ Ֆերդինանդը մանրամասնեց իր նկատած խախտումները։ Մարինեն ներկայացրեց իր հավաքած բոլոր փաստաթղթերը։ Ընտանիք առ ընտանիք կիսվեց կորստի, մանիպուլյացիայի անարդարության նմանատիպ պատմություններով։ Դատվեցին նա Լիլիթի հանցակիցները։ Բժիշկներ, որոնք ստորագրել էին կեղծ եզրակացություններ։ Դատավոր Անտոն Քարթաշյանը, որը հաստատել էր հոսպիտալացումներ առանց պատշաճ ուսումնասիրության։ Նոր հույսը կլինիկայի ադմինիստրատորները, որոնք հեշտացրել էին սխեման։ Փաստաբաններ, որոնք պատրաստել էին խարդախ փաստաթղթեր։ Յուրաքանչյուրը բախվեց իր սեփական մեղադրանքներին, իր սեփական դատավարություններին, իր սեփական դատավճիռներին։ Երբ վերջնական դատավճիռը կարդացվեց դատավարության սկզբից 3 ամիս անց, պատիժը խիստ էր։ Լիլիթը դատապարտվեց 28 տարվա ազատազրկման։ Առանց պայմանական վաղաժամկետ ազատման իրավունքի առաջին 10 տարիներին։ Նրա ունեցվածքը բռնագրավվեց զոհերին փոխհատուցելու համար։ Նրա հանցակիցները ստացան 8-ից 20 տարվա պատիժներ, կախված ներգրավվածության աստիճանից։ Նոր հույսը կլինիկան ընդմիշտ փակվեց։ Նրա շենքը պետք է վերածվեր խոցելի տարեցների աջակցության կենտրոնի, մի հեգնանք, որը ոչ ոքի աչքից չվրիպեց։ Եվ գուցե ամենակարևոր հետանքը սկսվեց հարկադիր հոսպիտալացումների համակարգի լայնածավալ բարեփոխում։ Նոր երաշխիքներ ներդրվեցին։ Անկախ բժշկական գնահատումները դարձան պարտադիր։ Դատական գործընթացը ստացա ավելի շատ վերահսկողություն, թափանցիկություն։ Ամեն ինչ ապահովելու համար, որ այն սարսափը, որը տիկին Հեղինեն շատ ուրիշներ ապրեցին, այլս երբեք չկրկնվի։ Տիկին Հեղինեի փրկությունից 1 տարի անց Արմանը հատուկ արարողություն կազմակերպեց իր առանձնատանը։ Հրավիրված էին զոհերի հարազատները, լրագրողներ, փաստաբաններ, բարեխիղճ բժիշկներ։ Դա խոցելի տարեցների պաշտպանության Հեղինե Մանուկյանի անվան հիմնադրամի պաշտոնական բացումն էր։
Հիմնադրամը պետք է անվճար իրավաբանական օգնություն առաջարկեր մանիպուլյացիաներ կասկածող ընտանիքներին, կրթություն տարեցների իրավունքների մասին, հոգեբանական աջակցություն խարդախ հոսպիտալացումների զոհերին և ակտիվորեն աշխատեր իշխանությունների հետ վերահսկելու բարելավելու Հայաստանի հոգեկան առողջության համակարգը։ Տիկին Հեղինեն, այժմ լիովին ապաքինված ավելի կենսախինդ, քան երբևէ, առաջինը խոսեց արարողությանը։ Նա իր այգում էր, շրջապատված խոլորձներով, որոնք այդքան նվիրումով էր խնամել, ծաղիկներ, որոնք այժմ ծաղկում էին իրենց ողջ փառքով։ Ես վերապրեցի մի բան, որը ոչ ոք չպետք է վերա պրի, սկսեց նա, նրա հաստատուն ձայնը հասնում էր բոլոր ներկաներին։ Ինձ հանեցին իմ տնից, իմ կյանքից, վարվեցին ինձ հետ, կարծես հոգեպես անկարող լինեի, երբ լիովին պայծառամիտ էի։ Դեղորայք տվեցին, մինչ գրեթե կորցնեի իմ բանականությունը։ Եվ այս ամենը ագահության պատճառով։ Այն պատճառով, որ իմ կարողությունն ավելի արժեքավոր էր, քան իմ մարդկայնությունը։ Նա դադար տվեց, հպարտությամբ սիրով նայելով Արմանին։ Բայց որդիս չհանձնվեց։ Ոչ էլ այն դաշնակիցները, որոնց նա գտավ ճանապարհին։ Մարինե Սահակյանը, որը վտանգեց իր կարիերան ճշմարտությունը բացահայտելու համար։ Փաստաբան Սաթենիկ Ալեքսանյանը, որն անխոնջ պայքարեց իրավական համակարգում։ Բժիշկ Ֆերդինանդ Ռուբինյանը, որը խիզախություն ունեցավ բողոքելու, իմանալով հետանքները։ Եվ շատ ուրիշներ, որոնք հրաժարվեցին ընդունել անարդարությունը։ Հանդիսատեսը ծափահարեց, տիկին Հեղինեն ժպտաց։ Այս հիմնադրամը գոյություն ունի, ապահովելու, որ այլ ընտանիքներ չանցնեն նրա միջով, ինչի միջով մենք անցանք։ Պաշտպանելու մեր մեջ ամենախոցելիներին։ Հասարակությանը հիշեցնելու, որ տարեցները դեն նետելու ենթակա չեն, որ նրանց կյանքերն արժեք ունեն, անկախ նրանից, թե որքան փող ունեն։ Արմանը բարձրացավ այգում տեղադրված իմպրովիզացված բեմ, կանգնելով մոր կողքին։ Նա նայեց հավաքված ամբոխին, տեսնելով մարդկանց դեմքեր, որոնք տառապել էին, որոնք պայքարել էին, որոնք հաղթել էին։ Այս հիմնադրամը ավելին է, քան կազմակերպություն, ասաց նա։ Սա հանձնառություն է։ Հանձնառություն, այլս երբեք թույլ չտալ, որ համակարգն օգտագործվի ընտանիքներ ոչնչացնելու համար։ Ապահովելու, որ ագահությունն ու կոռուպցիան չհաղթեն սիրուն ու մարդկայնությանը։ Հաջորդ ամիսներին Հեղինե Մանուկյանի անվան հիմնադրամը արագորեն աճեց։ Դեպքեր էին գալիս ամբողջ Հայաստանից։ Հուսահատ ընտանիքներ, որոնք օգնություն էին փնտրում, խոցելի տարեցներ, որոնք պաշտպանության կարիք ունեին, բողոքներ այլ հաստատություններում տեղի ունեցող խախտումների մասին։ Եվ հիմնադրամը պատասխանում էր յուրաքանչյուր կանչի, հետաքննելով, միջամտելով, պայքարելով։ Մարինեն շարունակեց իր լրագրողական աշխատանքը, այժմ կենտրոնացած սոցիալական արդարության խոցելիների պաշտպանության հարցերի վրա։ Նրա ռեպորտաժները ազգային միջազգային մրցանակներ շահեցին։ Նա դարձավ հարգված ձայն, սարսափեցնելով նրանց, ովքեր գործում էին ստվերում, փառաբանվելով նրանց կողմից, ովքեր լույս էին փնտրում։ Բժիշկ Ֆերդինանդը պաշտոն գտավ պետական հիվանդանոցում, որտեղ կարող էր բժշկություն իրականացնել էթիկայով ազնվությամբ։ Նա դարձավ հիմնադրամի խորհրդատու, օգնելով բացահայտել կասկածելի դեպքեր, կրթել այլ մասնագետների խարդախ հոսպիտալացումների նշանների մասին։ Սաթենիկն ընդլայնեց իր իրավաբանական պրակտիկան, մասնագիտանալով տարեցների անգործունակների իրավունքի մեջ։ Նա իր ժամանակի մի մասն անվճար տրամադրում էր հիմնադրամի միջոցով, ապահովելով, որ արդարությունը միայն հարուստների արտոնությունը չլինի։ Գագիկը, Լիլիթից ամուսնալուծվելուց երկարատ թերապիա անցնելուց հետո, դանդաղ վերականգնեց իր կյանքը։ Լիովին հաշտվեց Արմանի տիկին Հեղինեի հետ։ Սկսեց աշխատել ընտանեկան ընկերությունում, այս անգամ նորոգված նպատակով արտոնությունների հետ եկող պատասխանատվությունների գիտակցումով։ Եվ տիկին Հեղինեն, այս ամենի կենտրոնում գտնվող դիմացկուն վերապրողը, ծաղկեց իր սիրելի խոլորձների պես։ Նա դարձավ հիմնադրամի դեմքը, ճանապարհորդելով երկրով մեկ, կիսվելով իր պատմությամբ, ոգեշնչելով ուրիշներին պայքարել, դիմադրել, երբեք չհանձնվել։ 75 տարեկանում նա ավելի շատ էներգիա նպատակ ուներ, քան իր տարիքի կեսը ունեցող շատ մարդիկ։ Մի կիրակի օր, իր ազատ արձակումից 1.5 տարի անց, Արմանը մորը գտավ այգում, ինչպես միշտ։ Նա նրբորեն էտում էր խոլորձները, երգելով մի հին մեղեդի, որը նա հիշում էր իր մանկությունից։ Ինչպե՞ս են քո ծաղիկները, մամ, հարցրեց նա նստելով նրա կողքին։ Ծաղկում են, ժպիտով պատասխանեց նա։ Մեզ պես։ Գրեթե մահանալուց հետո մենք ծաղկում ենք։
Արմանը վերցրեց նրա ձեռքը, դիտելով այդ մաշկի վրա ժամանակի կյանքի հետքերը։ Դու ամենաուժեղ մարդն ես, որին ես ճանաչում եմ։ Տիկին Հեղինեն սեղմեց որդու ձեռքը։ Ես ուժեղ չեմ, սիրելիս։ Պարզապես համառ եմ։ Հրաժարվեցի հանձնվել։ Հրաժարվեցի թույլ տալ, որ ինձ կոտրեն։ Եվ ես քեզ ունեի, որը ինձ պայքարելու պատճառ էր տալիս։ Ես միշտ այստեղ կլինեմ, մամ։ Գիտեմ, տղաս։ Ես միշտ իմացել եմ։ Նրանք նստած մնացին հարմարավետ լռության մեջ, շրջապատված խոլորձներով, որոնք ամեն ինչի ականատեսն էին եղել։ Ծաղիկներ, որոնք թառամել էին տիկին Հեղինեի բացակայության ժամանակ ծաղկել նրա վերադարձին։ Դիմացկունության, գեղեցկության նույնիսկ ամենադժվարին պայմաններում գոյատելու ունակության կատարյալ խորհրդանիշներ։ Տիկին Հեղինեի Արմանի պատմությունը ոգեշնչում դարձավ համակարգում իրական փոփոխությունների համար։ Օրենքները բարեփոխվեցին։ Պաշտպանության մեխանիզմներն ուժեղացվեցին։ Եվ թե կոռուպցիայի շահագործման դեմ պայքարը երբեք լիովին չէր ավարտվի, գոնե հիմա կային զգոն պահապաններ։ Կային մարդիկ, որոնք պատրաստ էին պայքարել։ Հույս կար։ Եվ Երանի կենտրոնի մի առանձնատանը, խոլորձներով լի այգում, մի մայր նրա որդին խաղաղություն գտան։ Ապաքինում գտան։ Գտան միմյանց վերադարձի ճանապարհը, գրեթե ամեն ինչ կորցնելուց հետո։ Որովհետև, ի վերջո, հաղթեց ոչ թե փողը։ Ոչ թե իշխանությունը կամ կապերը կամ իրավական մանիպուլյացիաները։ Հաղթեց սերը։ Որդու սերը մոր հանդեպ։ Այն սերը, որը հրաժարվեց ընդունել անարդ արությունը։ Այն սերը, որը սարեր շարժեց, կոռուպցիայի կայսրություններ տապալեց, լույս բերեց այնտեղ, որտեղ միայն խավար էր։ Եվ այդ սերը այնքան մաքուր անսասան, որքան շարունակ ծաղկող խոլորձները, իրական ժառանգությունն էր, որ տիկին Հեղինեն Արմանը կթողնեին աշխարհին։ Պատմության ավարտը, սիրելի ունկնդիրներ, հուսով ենք, որ տիկին Հեղինեի Արմանի պատմությունը խորապես հուզեց ձեր սրտերը։ Եթե դուք ոգեշնչվեցիք պայքարի, սիրո արդարության այս ճանապարհորդությունից, դրեք ձեր հավանումը, բաժանորդագրվեք ալիքին մեկնաբանություններում պատմեք, թե որ պահն է ձեզ ամենաշատը տպավորել։ Արդյոք դա Արմանի խիզախությունն էր կոռուպցիայի դեմ պայքարում։ Տիկին Հեղինեի դիմացկունությունը։ Մարինեի վճռականությունը, ճշմարտությունը բացահայտելու հարցում։ Ամեն օր մենք ներկայացնում ենք այսպիսի լարված պատմություններ, որոնք բացահայտում են մարդկային հոգու ամենախորը կողմերը, մեր առջ ծառացած մարտահրավերները, այն ուժը, որը մենք գտնում ենք, երբ հրաժարվում ենք հանձնվել հանուն նրանց, ում սիրում ենք։ Ձեր մասնակցությունը մեկնաբանութ յուններում ոգեշնչում է նոր պատմություններ ամրապնդում մեր համայնքը։ Սպասում ենք ձեզ հաջորդ թողարկմանս մեկ պատմությամբ, որը ձեզ կստիպի խորել ընտանիքի, արդարության, սիրո փոխակերպող ուժի մասին։ Մինչ շուտով։